Ավետարանը ըստ Մատթեոսի գլուխ 1։ Աբราհամի որդի Դավիթի որդի Հիսուս Քրիստոսի ցննդյան գիրքը։ Աբราհամը ծնեց Իսահակին, Իսահակը ծնեց Հակոբին, Հակոբը ծնեց Հուդային եւ նրա եղբայրներին։ Հուդան ծնեց Փարեսին եւ Զարային Թամարից։ Փարեսը ծնեց Եսրոնին, Եսրոնը ծնեց Արամին։ Արամը ծնեց Ամինադաբին, Ամինադաբը ծնեց Նահսոնին։ Նա Սողոմոնը ծնեց Սաղմոնին, Սաղմոնը ծնեց Բոսին Ռախաբից։ Բոսը ծնեց Օվբեդին Հրութից, Օվբեդը ծնեց Հեսեին։ Հեսեն ծնեց Դավիթ Թակավորին, Դավիթ Թակավորը ծնեց Սողոմոնին Ուրիայի կնոջիցը։ Սողոմոնը ծնեց Ռոբովամին, Ռոբովամը ծնեց Աբիաին, Աբիան ծնեց Ասային, Ասան ծնեց Հովսափատին, Հովսափատը ծնեց Հովրամին, Հովրամը ծնեց Ոզիային։ Ոզիան ծնեց Հովաթամին, Հովաթամը ծնեց Աքազին, Աքազը ծնեց Եզեկիային, Եզեկիան ծնեց Մանասեին, Մանասեն ծնեց Ամոնին, Ամոնը ծնեց Հովսիային, Հովսիան ծնեց Հեկոնիային եւ նրա իղբայրներին Բաբելոնի գերության ժամանակին։ Բաբելոնի գերությունից հետո Հեկոնիան ծնեց Սագաթիելին, Սագաթիելը ծնեց Զորաբաբելին, Զորաբաբելը ծնեց Աբիուդին, Աբիուդը ծնեց Եղիակիմին։ Երեա գիմացնեց Ասովրին Ասովրը ծնեց Սադովկին Սադովկը ծնեց Աքինին Աքինը ծնեց Եղիոդին Եղիոդը ծնեց Եղիอาซարին Եղիอาซարը ծնեց Մատթանին Մատթանը ծնեց Հակոբին Հակոբը ծնեց Հովսեփին Մարիամի մարդին որից ծնվեց Հիսուսը որ ասվում է Քրիստոս Արդ բոլոր ազգերը Աբราհամից մինչև Դավիթ 14 Ասգեն Եվ Դավիթից մինչև Բաբելոնի գերությունը 14 ազգ, և Բաբելոնի գերությունից մինչև Քրիստոսը 14 ազգ։ Եվ Հիսուս Քրիստոսի ծնունն այսպես էր։ Այսինքն նրա մայրը Մարիամը, նշանված լինելով Հովսեփին, դեռ մինչև նրանց իրար մոտ գալը Սուրբ Հոգեից հղացած գտնուեցավ։ Եվ նրա մայրը Հովսեփը արդար լինելով և նրան խայտարակել չուզելով, խորհեց ծածուկ հարցակել նրան։ Եվ ինքն դեռ նա մտածում էր այս Ահա Տիրոջ հրեշտակը Երազում Երևեցավ նրան եւ ասեց. Հովսեփ, Դավիթի որդի, մի վախենալ քեզ մոտ առնել քո Գին Մարիամին, որովհետեւ նրանում ծնվածը Սուրբ ոխիցն է։ Եւ նա որդիկը ծնի եւ նրա անունը Հիսուս դնես, որովհետեւ նա իշխողը կփրկէ իր անձ մեղքերիցը։ Եւ այս ամենը եղավ, որ կատարվի Մարկալեի ձեռով Տերից ասացածը, որ ասում է. Ահա կույսը կհղանա եւ որդիկը ծնի։ Եւ նրա անունն է Մանուել կը կանչեն, որ թարգմանվում է Աստված մեծ է։ Եւ Հովսեփը քնիցը զարթնելով այնպես արավ, ինչպես Տիրոջ հրեշտակը հրամայեց իրան, եւ առավ իր քնիկն իր մոտ, եւ չգիտեր նրան, ինչեւ որ նա իր անդրանիկ worth-ին ծնեց, եւ նրա անունը կոչեց Հիսուս։ Ավետարանը ըստ Մատթեոսի գլուխ 2։ Եւ երբ որ Հիսուսը ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմում, Հերոդես Թագավորի օրերում, ահա արևելքից մոգեր եկան Երուսաղեմ եւ ասեցին. Որտեղ է Հрьяաների ծնված Թագավորը, որովհետեւ մենք տեսանք նրա աստղը արևելքում եւ եկանք նրան երկրպագելու։ Եւ երբ որ Հերոդես Թագավորը լսեց, շփոթվեցավ եւ բոլոր Երուսաղեմը նրա հետ Եվ նա բոլոր քահանայպետերին եւ ժողովրդի դպիրներին ժողովելով նրանցից հարցրեց թե որտեղ պիտի ծնվի Քրիստոսը։ Եվ նրանք ասեցին նրան. Հրեաստանի Բեթլեհեմումը, որովհետեւ այսպես է գրված Մարկարեի ձեռովը։ Եվ դու Բեթլեհեմ հուդայի երկիր, բնավ փոքրագուն չես հուդայի իշխանների մեջ, որովհետեւ քեզանից իշխան պիտի դուրս գա, որ իմ Իսrael ժողովրդին հովվե։ Այն ժամանակ հերովդեսը մոգերին ཐակուն կանչելով նրանցից ստուգեց այն Երեւող աստղի ժամանակը եւ նրանց Բեթլեհեմ ուղարկելով ասեց. Գնացեք, ստուգի՛ք այն երեխայի համար, եւ երբ որ գտնեք, ինձ իմասրեք, որ ես եկամ երկրպագեմ նրան։ եւ նրանք երբ որ լսեցին ཐակավորիցը, գնացին։ եւ ահա այն աստղը, որ տեսան արavelքումը, նրանց առաջին գնում էր, ինչեւ որ եկավ կանգնեց այնտեղի վրա, ուր էր երեխան։ Եւ երբ որ նրանք տեսան այն, այն աստղը, մեծ ուրախությունով ուրախացան շատ։ Եվ երբ որ տունը մտան, գտան երախային իր մայր Մարիամի հետ։ Եվ ընկնելով երկրպագիցին նրան, եւ իրանց Գանձերը բացին, ընცა տվին նրան ոսկի եւ կնդրուկ եւ զմուրձ։ Եվ երազում հրաման առան յեջի դառնալ হেরովդեսի մոտ, եւ ուրիշ ճանապարով գնացին իրանց երկիրը։ Եվ երբ որ նրանք այնտեղից գնացին, Ահա Տիրոջ հրեշտակն իջեցավ Եราզում Հովսեփին եւ ասեց. Վեր կաց, վեր առ Երեխային եւ նրա մորը, եւ փախիր Եգիպտոս, եւ մնա այնտեղ, ինչքես որ ասեմ քեզ, որովհետեւ հերովդեսը որոնելու է Երեխային որ կորցնե նրան։ եւ նա վեր կացավ, վեր առավ Երեխային եւ նրա մորը գිշերով, եւ տեղափոխվեց հնազ Եգիպտոս, եւ այնտեղ էր ոչ միայն հերովդեսի վախճանը, որ կտարվի Տերիցն ասվածը Մարկարեի ձեռովը, որ ասում է. Եգիպտոսից կանչեցի Իմորթին։ Այն ժամանակ Հերովդեսը տեսնելով թե խավ្វեցավ Մոգերիցը, շատ բարկացավ։ Եվ ուղարկեց կոտորեց այն ամեն երեխաներին, որ Բեթլեհեմումը եւ նրա 4 կողմերում էին երկու տարեկաններին եւ նրանցից ցածերին։ Այն ժամանակին նայելով որ ծուգեց Մոգերիցը։ Այն ժամանակ կատարվել է Երեմիա Մարկարեի ձեռով ասվածը, որ ասում է Զայն լուսվեցավ Ռամայի մեջ, ողբ եւ լաց եւ կոծ։ Ռակելը իր որդկանց վրա լաց էր լինում եւ չեր կամենում մխիթարվել, որովհետեւ չկան։ Եւ երբ որ հերովդեսը մեռավ, ահա Տիրոջ հրեշտակն երազում երևացավ Հովսեփին Եգիպտոսում եւ ասեց. Վեր կաց, վեր առ Երեխային եւ նրա մորը եւ գնա Իսրայելի երկիրը, որովհետեւ Երեխայի կյանքը որոնողները մեռել են։ Եvnavēr կացավ, վեր առավ երեխային եւ նրա մորը եւ եկավ Իսրայելի երկիրը։ եւ լսելով թե արքեգայոցն է թակավորում Հրեաստանի վրա իր հայր հերով դեսի տեղ, վախեցավ գնալ այնտեղ եւ Երազուն падգամ առնելով գնաց Գալիլեայի կողմերը։ եւ եկավ բնակվեց այն քաղաքում, որ Նազարեթ է ասվում, որ կատարվի մարգարեների ձեռով ասվածը, թե Նազովրեցի կը կոչվի։ Ավետարան ըստ Մատթեոսի գլուխ երրորդ Այն օրերումն եկավ Հովանես Մկրտիճը քարոզում էր Հայաստանի անապատումը եւ ասում. Ափոշ խարեցեք, որ մտոչել է երկնքի իཐակավորությունը, որովհետեւ սա է այն ասվածը Եսայի Մարկարեի ձեռովը, որ ասում է. Անապատումը կանչողի ձայնն է, պատրաստ արեք ծիրոս ճանապարը, ուղիղ արեք նրա շավիղները։ Եվ ինքը Հովանեսը ուներ իր հակոստը ուխտի բրթից եւ քաշիե գոտի իր մեջքին։ Եւ նրա կերակուրներ՝ մարաղ եւ վայրի մեղր։ Այն ժամանակ դուրս էին գնում նրա մոտ Երուսաղեմը եւ բոլոր Հրեաստանը եւ الاردանանի բոլոր կողմերը, եւ մկրտվում էին الاردանանի մեջ նրանից, իրանց մեղքերը խոստովանելով։ Եւ երբ որ նա տեսա, որ Փարիսեցիներից եւ Սադուկեեցիներից շատերը գալիս էին իր մկրտությանը, ասեց նրանց. Իշիզավակներ, ով ցույց տվես ձեզ փաղջել այն գալու բարկությունիցը։ Արտապաշխարության առջանի պատուղ արեք եւ մի կարծեք ասել ձեր միջումը մենք հայր ունենք Աբราհամին որովհետեւ ասում եմ ձեզ թե Աստված կարող է այս քարերից worthiner հարուցանել Աբราհամի համար արդեն կացինն էլ ծառերի արմատին դրված է արդ ամեն цаր որ բարի պատուղ չի ելում կը կտրվի ու կրակի մեջ կգծվի ես ջերով եմ մկրտում ձեզ ապաշխարության համար Բայց իմ յետևից եկողը ինձանից զորավոր է, որի կոշիկները վեր առնելու ես արժանի չեմ։ Նա ձեզ կմկրտես Սուրբ Հոգով եւ կրակով, որ հոսելին նրա ձեռին է, եւ նա կսրփէ իր կալը եւ իր ծորենը կհավաքեշ տեမာանը։ Իսկ հարդը կայրէ անանցանելի կրակով։ Այն ժամանակ Հիսուսը Գալիլեայից եկավ Հորդանան Հովանեսի մոտ նրանից մկրտվելու։ Եւ Հովանես նարքելում էր նրան եւ ասում Ինչս պետք է քեզանից մկրտվել, եթե դու ինձ մոտ ես գալիս։ Եվ Հիսուսը պատասխան տվավ իր ասես նրան. Թույլ տուր հիմա, որովհետև այսպես է վայելում ես, որ ամեն արդարություն կատարենք։ Այն ժամանակա թույլ տվավ նրան։ Եվ մկրտվելուց հետո Հիսուսը շուտով դուրս եկավ ջրիցը, և ահա երկինքը բացվեցավ նրա համար, և նա տեսավ Աստծո հոգին, որ վայր էր իջնում աղավնի պես, և գալիս նրա վրա։ Եվ ահա երկնքիցը ձան եկավ որ ասում էր դա է իմ սիրելի որդին որին ես հավանեցի ավետարան ըստ մัทթեոսի գլուխ 4 այն ժամանակ հիսուսը հոգեիցն անապատը տարվածավ որ փորձվի սատանայիցը եւ 40 օր եւ 40 գիշեր ցոմ պահելուց հետո սովեց եւ փորձիչը նրա մոտ գալով ասեց եթե աստծո որդի ես ասիր որ այս քարերը հաս լինեն նա էլ պատասխան տվավ եւ ասեց Գրված է, ոչ մի այն հացով կապրի մարդ, այլ ամեն խոսքով որ դուրս է գալիս աստոբերանիցը։ Այն ժամանակ սատանան նրան առավ տարավ Սուրբ քահակը եւ կանգնեցրեց նրան տաճարի աշտարակի վրա եւ ասեց նրան. Եթե աստծո որդի ես, քեզ վայր գցիր, որովհետեւ գրված է, թե իր հրեշտակներին կհրամայէ քեզ համար եւ ձեռների վրա կբարձրացնեն քեզ, որ քո ոգի քարիի չդիպցնես երբեք։ Հիսուսը նրան ասեց. Դարձյալ գրված է, թե մի փոքր ծիրտի ճի քո աստուն։ Դարձյալ առավ տարավ նրան սատանան մի շատ բարձր սար եւ ցույց տավ նրան աշխարի բոլոր թակավությունները եւ նրանց փառքը եւ ասեց նրան. Սրան ց ամենը քեզ կտամ, եթե այնքան երկրպագես ինձ։ Այն ժամանակ ասեց նրան Հիսուսը. Դեն գնա սատանա, որովհետեւ գրված է, թե ծիրոճը քո աստուն երկրպագիր եւ միայն նրան ծաշտիր։ Անջամանակ սատանան թողես նրան եւ ահա հրեշտակներ մոտ եկան եւ ծառայում էին նրան։ Եւ երբ որ Հիսուսը լսեց, թե Հովանեսը մատնուvec ավ հերrcած ավ գնաց Գալիլիա եւ Նազարեթը թողած եկավ բնակՎեց ծովի Եզրիա Կափառնայումը, Զաբուղոնի եւ Նեբթաղի մի撒հմաններումը, որ կատարվի Եսայի մարգարեի ձեռով ասվածը, որ ասում է Զաբողոնի <Zabohoni> երկիրը եւ 넵թաղիմի երկիրը ծովի ճանապարհը հորդանանի այն կողմը հեթանոսների Գալիլիան ժողովուրդ, որ խավարի մեջ նստած էր, մեծ լույս տեսավ։ եւ նրանց, որ մահի երկրում էին եւ ստվերում նստած էին, լույս ցաքեց նրանց։ Այն ժամանակից Հիսուսս սկսեց քարոզել եւ ասել. «Ապաշխարեցեք, որովհետեւ մոտեցել է երկնքի իཐակավորությունը»։ եւ Հիսուսը Գալիլիացների ծովի Եզրում ման գալիս տեսավ երկու եղբայրս Սիմոնին, որ Պետրոս է կոչված, եւ նրա Անդրեաս եղբորը, որ ուրկան որ էին գցումцоվը, որով հետ երձկնորս էին։ եւ ասաց նրանց. Իմ յետևից եկեք, եւ ես ձեզ մարդկանց որսորդ կշինեմ։ եւ նրանք շուտով իրանց ուրկանները թողած նրա յետևից գնացին։ եւ այնտեղից առաջ գնալով ուրիշ երկու եղբայրներին տեսավ. Զեբեդիան Հակոբոսին եւ նրա եղբայր Հովանեսին։ Նորում Նրանց Հայզեբեդիոսի հետ իրանց ուրկանները շինելis եւ նրանց կանչեց։ Նրանք էլ շուտով նավը եւ իրանց հորը թողած նրայ յետևից գնացին։ Եւ Հիսուսը մաներ գալիս բոլոր Գալիլեայումը սովորեցնելով նրանց յժողովարաներումը եւ քարոզելով արքայության ավետարանը։ Եւ յժողովրդի մեջ եղած ամեն հիվանդություն եւ ամեն ցավ բժշկելով։ Եւ նրա համբավը դուրս եկավ բոլոր Սյուրիա։ Եվ նրա մոտ բերին ամեն հիվանդերին, որ կերպ կերպ ծավերով եւ տանջանքներով նեղվում էին, եւ դիվահարներ, եւ լուսնոտներ, եւ անթամալույսներ, եւ նա նրանց բժշկեց։ Եվ նրա յետևից շատ ժողովուրդներ էին գնում Գալիլայիցը, եւ Դեկապոլիսիցը, եւ Երուսաղեմիցը, եւ Հրեաստանիցը, եւ Կորդանանի այն կողմիցը։ Ավետարան ըստ Մատթեոսի, գլուխ 5 Եւ ժողովուրդները տեսնելով Վերի Լավսարը եւ երբ որ ինքը նստեց նրան աշակերտներին եկան նրա մոտ եւ նա իր bėրանը բանալով նրանց սովորեցնում էր եւ ասում Երանի հոգովախտներին որ նրանցն է երկնքի իཐակավորությունը Երանի սկավորներին որ նրանք կը مخիթարվեն Երանի հեզերին որ նրանք կը ժառանգեն երկիրը Երանի նրանց որ սոված եւ ծարավ են արթալության որ նրանք կը կշտանան Երանի ողորմածներին, որ նրանք ողորմություն կգտնեն, Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որ նրանք աստուն կտեսնեն, Երանի խաղաղություն անողներին, որ նրանք աստծո worth-իք կկոչվեն, Երանի նրանց, որ արդարության համար հালাցված են, որ նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի է ձեզ, երբ որ կնախատեն ձեզ եւ կհালাցեն, եւ ամեն չարբանս ու տեղը կասեն ձեն ձեն ձեր վրա իմ պատճառովը։ Ուրախացեք եւ ծնծացեք Որ ձեր վարձը շատ է երկընքումը, որովհետև այսպես հلاصացին մարկարաներին, որ ձեզանից առաջ կային։ Դուք երկրի աղն եք, եթե աղն անհամանա, ինչով կաղանվի։ Այլևս ոչինչի պետք չէ, միայն թե դուրս գծվի եւ մարդկանցից ոտնակող լինի։ Դուք աշխարի լույսն եք, մի քարակ, որ կենում է ալի վրա, կարող չէ թակչվել։ Եվ ճրակը չեն վառվել եւ դնել գրվանի տակ, այլ ճրակականի վրա։ Եվ նա լույս կտա ամենին, որ տան մեջ են։ Այսպես լուսավոր է ձեր լույսը մարդկանց առաջին, որ ձեր բարի գործերը տեսնեն եւ փառավորեն ձեր հորը, որ երկնքումն է։ Մի կարծեք, թե ես եկա օրենքը կամ մարգարեները քանդելու, ես չեկա քանդելու, այլ կատարելու, որով հետեւ ճշմարիտն ասում եմ ձեզ, ոչ թե որ երկինքն եւ երկիրըս անց կենան, օրենքիցը մի կետ կամ մեկ պստիկ նշանագիր չի ացնել, ոչ թե որ բոլորը չկատարվի։ Արդ ով որ այս ամենափոքր պատվիրանկներից մեկը քան դե, եւ մարդկանց այնպես սովորեսնե, նա փոքրագույնը կոչվի երկնքի արքայությունումը։ Բայց նա, որ կանա եւ կսովորեսնե, նա մեծ կոչվի երկնքի արքայությունումը։ Որովհետեւ ասում եմ ձեզ, եթե չհավելանա ձեր արթարությունն ավելի քան դպիրներինը եւ փարիսեցիներինը, բնավ չեք մտնի երկնքի արքայությունը։ Լսել եք, որ առաջիններին ասված է մի սپانիր եւ ով որ սپانէ պարտական կլինի դատաստանին բայց ես ասում եմ ձեզ թե ամեն ով որ զուրտ եղը բարկանայր եղբորը պարտական կլինի դատաստանին եւ ով որ իր եղբորն ասէ հիմար պարտական կլինի ատյանին եւ ով որ իր եղբորն ասէ մորոս պարտական կլինի գեհենի կրակին արդ եթե սեղանի վրա մատուցանես կոնցան եւ այնտեղ հիշես թե քո եղբայրը քեզ դեմ մեկ բան ունի Թող այնտեղ քոնց անսեղանի առաջին եւ գնա առաջ հաշտվիր քո եղբոր հետ եւ հետո եկ անցած մատուսրու։ Քո ոսոխի հետ ճուտով միաբան վիր, քանի որ նրա հետ ճանապարհում ես, որ մի գուցե ոսոխը քեզ դատավորին մատնի եւ դատավորը քեզ մատնե դահճին եւ բանտը գցվես։ Ճշմարիտն ասում եմ քեզ, դուրս չես գալ այնտեղից, ոչ էլ որ վերջինն ակարագիտը չվճարես։ Լսել եք, որ ասվածավ առաջիներին, թե շնություն մի անիր, բայց ես ասում եմ ձեզ, թե ամենով, որ մի կնկան վրա մտիք տան արան ցանկանալու համար, նա արդեն շնացավ նրա հետ իր սրտի մեջ։ Եվ եթե քո աչ աչքը -աճ գայթակղեսնում է քեզ, հանիր նրան եւ քեզանից դեն գցիր, որովհետեւ լավ է քեզ համար, որ քո անդամներից մեկը կորչի եւ քո բոլոր մարմինը չգցվի Գեհենը։ Եվ եթե քո աչ ձեռքը գայթակղեսնու մե քեզ, կտրիջ նրան եւ քեզանից ձեն գցիր, որովհետեւ լավ է քեզ համար, որ քո անդամներից մեկը կորչի, եւ քո բոլոր մարմինը չգսվի գեհենը։ Էլի ասացավ թե ով որ իր գնիկն արྩակէ, թող արྩակման թուղտ տան նրան։ Բայց ես ասում եմ ձեզ թե ով որ իր գնիկն արྩակի առանց բորնկության պատճառի, նա նրան շնություն անել է տալիս։ Եվ ով որ մի արྩակվածին առնէ, շնություն է անում։ Դարսյան լսել եք, որ ասվեցավ առաջիներին՝ սուրտ երթուն մի անիր, բայց Տիրոջը վճարիր քո երթունքը։ Բայց ես ասում եմ ձեզ, բնավ երթուն մի անիր, ոչ երկնքովն, որովհետև նա աթոր է Աստու։ Եվ ոչ երկրովը, որովհետև պատվանդան է հราวոտների, և ոչ Երուսաղեմովն, որ քաղաք է մեծ ཐակավորի, և ոչ քո գլխովն երթում արա, որովհետև կարող ես մեկ մաս սիտակ անել կամ ծև։ Բայց ձեր խոսքը լինի այոն, այո, եւ ոչն ոչ։ Եւ սրանից ավելին չարիցն է։ Լսել եք, որ ասված ա աճքի տեղ արք եւ ատամի տեղ ատամ։ Բայց ես ասում եմ ձեզ, չարին հակառակ մի կենակ, այլ ով որ ապտակ տակո աճ երեսին, մյուսն էլ նրան դարձրու։ Եւ ով որ ուզէ քեզ հետ դատ վարել եւ նարնել, քո շապիկն առնել, քո başkon-ն էլ թող նրան։ Եւ ով որ քեզ պահակ բռնած մեկ մղոն քշե, Նրա հետ երկուս է գնա։ Քեզանից բան ու զողին դուր։ Քեզանից փող առնել կամ ծողին երես մի դարձներ։ Լսել եք, որ աս្វեցավ Քոնկերին Սիրիր եւ քո ճշնամին ատիր։ Բայց ես ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր ճշնամիներին, օգնեցեք ձեզ անիծողներին, բարի արեք ձեզ ատողներին եւ աղոտ քարեք ձեզ չարչարողերի եւ ձեզ հալածողների համար, որ worthիկ լինեք ձեր հորն, որ երկնքումն է որովհետև նա իր արեգակը ցակեսնում է ճարերի եւ բարիների վրա եւ անձրևը բերում արթարների եւ անիրավների վրա որովհետև եթե ձես զիրողներին սիրեք ինչ وارսք ունեք չէ որ մաքսավորներն էլ նույնն են անում եւ եթե միայն ձեր եղբայրներինoverlineտակ ինչ ավելի բան եք անում չէ որ մաքսավորներն էլ են այնպես անում արդ դուք կատարյալ եղեք ինչպես ձեր հայրը որ երկնքումն է կատարյալ Օվետարան ըստ Մատթեոսի գլուխ 6-րդ։ Զգուշացեք, որ ձեր ողորմությունը մարդկանց առաջին չանեք նրանց տեսնվելու համար։ Եթե ոչ, վարսկ չունեք ձեր հորիցն, որ երկնքումն է։ Արդ երբ որ ողորմություն ունես, փող մի հնչեցներ քո առաջին, ինչպես կեղծավորներն են անում ժողովարաների մեջ եւ փողոսների մեջ, որ փառավորվում մարդկանցից։ Ճշմարիտն ասում եմ ձեզ, նրանք իրաց վարսկն առած են։ Բայց դու երբ որ ողորմություն անես, թող չիմանա քո ձախ зерքը, թե ի՞նչ է գործում քո աչը, որཔսի՞քո ողորմությունը ծածուկ լինի, և քո հայրըն որ ծածուկ դեղը տեսնում է, հայտնապես կհատուցանե քեզ։ Եվ երբ որ աղոտ կանես, չլինես ինչպես գեղձավորները, որովհետև նրանք սիրում են ժողովարանների մեջ և հրաապարակների անկյուններումը կանգնած աղոտ կանել, որ մարդկանց Երևան ճշմարիտն ասում եմ ձեզ, որ նրանք իրանք վարձքն առած են։ Բայց դու երբ որ աղոտ քանես, մտիր քո սենյակը եւ դուրսդ փակած աղոտ քարաձեպի քո հայրը։ Որ ծածուկումն է։ Եվ քո հայրը որ ծածուկ տեղը տեսնում է, հայտնապես կհাতուցան է քեզ։ Եվ աղոտ քանելիս շատախոս մի լինեք ինչպես այդ անոցները, որովհետեւ նրանք կարծում են, թե իրան շատ խոսելու համար կլսվեն։ Արդ նրանց մի նմանեք, որովհետեւ ձեր հայրը գիտե թե ինչ բաներ պետք են ձեզ։ Ձեր նրանց խնդրելուցն առաջ որ դուք այսպես աղոտ քարեք մեր հայր որ երկնքում ես սուրբ լինի քո անունը գա քո արքայությունը լինի քո կամքը ինչպես երկնքում այնպես էլ երկրի վրա մեր ամեն օրվա հացը տուր մեզ այսօր եւ թող մեզ մեր པարդքերը ինչպես մենք էլ թողում ենք մեր պարտականերին եւ մի տանիր մեզ փորձության մեջ այլ ազատիր մեզ ճարիցը որովհետև քոնն է թակավորությունը եւ զորությունը եւ փառքը հավեցյանաս ամեն։ որովհետև եթե դուք մարդկանց իրանց հանցանքները թողեք, ձեր երկնավոր հայնել ձեզ կթողէ։ Իսկ եթե դուք մարդկանց չեք թողել նրանց հանցանքները, ձեր հայնըլ չի թողի ձեր հանցանքները։ եւ երբ ցոմ եք պահում, տրտում միլինեք ինչպես կեղծավորները, որովհետև նրանք իրանց երեսները տխրեսնում են, որ մարդկանց ծոմ պահող Երևան։ Ձեզ մօրիցն ասում եմ ձեզ թե նրանք իրանց վարձքն առած են բայց դու ծոն պահելիս գլուխը տոծիր եւ երեսըդ լվա որ մարդկանց ծոն պահող ճերմաս ալկոհոլը որ ծածուկումն է եւ քո հայրը որ ծածուկ տեղը տեսնում է հայտնապես կհատուցան է քեզ Ձեզ համար غانձեր մի դիզեց երկրիս վրա ուր որ ծեցն եւ ժանքն ապականում են եւ ուր որ գողերը պատածակում են եւ գողանում բայց ձեզ համար غانձեր դիզեց է երկնքում Որ ոչ ծեց եւ ոչ ժանք չեն ապականում եւ ուր գողերը պատը չեն ցակում եւ չեն գողանում։ Որովհետեւ ինչտեղ որ ձեր գանձն է, այնտեղ կլինի եւ ձեր սերտը։ Մարմնի ճրակն աժքն է։ Արդ թե որ քո աճքը པարզ լինի, քո բոլոր մարմինը լուսավոր կլինի, բայց թե որ քո աճքը չար լինի, քո բոլոր մարմինը խավար կլինի։ Ուրեմն եթե այն լույսն որ քեզանում է, խավար է, ապա խավարը որքան ավելի Ո՞վ ով չի կարող երկու տերերի ծառայել, որովհետև կամ մեկին կատե և մյուսին կսիրէ, կամ մեկին կմեծարէ և մյուսին կարհամարէ։ Ի՞նչ կարող աստուն ծառայել եւ մամոնային։ Սրա համար ասում եմ ձեզ, հոգս մի անեք ձեր կյանքի համար, թե ի՞նչ պիտի ուտեք եւ ի՞նչ պիտի խմեք, եւ ո՞շ ձեր մարմնի համար, թե ի՞նչ պիտի հագնիկ։ Չէ որ կյանքը ավելի է կերակուրիցը եւ մարմինը հագուստիցը։ Մտի կարեք երկընկի թերճուներին։ Որ չեն սերում, եւ ոչ էլ հնձում, եւ ոչ ամbarների մեջ ողովում, եւ ձեր երկնավոր հայրը կերակրում է նրանց։ Ինչո՞ր դուք նրանցից ավելի լավ եք։ Հիմա ձեզանից ով կարող է հոգ տանելով իր հասակի վրա մեկ կանգուն ավելացնել, եւ հակոստի համար ի՞նչ եք հոգսանում։ Մտի կարեք դաշտի շուշաններին, թե ինչպես են մեծանում, ոչ ջանք են անում եւ ոչ մանում։ Բայց ախսում եմ, եմ ձեզ, թե Սողոմոնն էլ իր բոլոր ֆարքի մեջ նրանց մեկին նման չհակավ։ Իսկ թեև որ դաշտի խոտը, որ այսօր կա եւ եկուցփուռն է գծվում, Աստված այնպես է հացնում։ Չէ որ շատ ավելի ձեզ, թերահավատներ, ուրեմն հոգս մի անեք ասելով, թե ինչ պիտի ուտենք, կամ ինչ պիտի խմենք, կամ ինչ պիտի հակնենք, որովհետև այդ ամեն քեհտանոցներն են խնդրում, որովհետև Ձեր երկնավոր հայրը գիտե որ այդ ամենը պետք է ձեզ Սակայն առաջ ասո արխայությունը եւ նրա արթարությունը խնդրեցեք եւ այդ ամենքը կտրվի ձեզ։ Ուրեմն եկուցվա համար հոգս մի անեք, որովհետեւ եկուցվա օրին իր համար հոգս կանե, օրվա համար բավական է իջնեղությունը։ Ավետարանը ըստ Մատթեոսի գլուխ 7։ Մի դատեք, որ չդատվեք, որ դատ որովհետեւ ինչ դատաստանով որ դատում եք, նրանով պիտի դատվեք։ Եվ ինչ çapո չապո, որ çapում եկ նրանով կչափվի ձեզ։ Եվ ինչու քո եղբոր աչքի միջից յուղը տեսնում ես, եւ քո աչքի միջի գերանը չես նշмарում։ Կամ ինչպես կասես քո եղբորը թոխ շուղը աչքիցդ հանեմ, եւ ահա քո աչքի մեջ գերան կա։ Գեղծավոր, առաջ քո աչքիցը գերանը հանիր եւ հետո մտի կտաս քո եղբոր աչքիցը շուղը հանելու։ Սուրբ բանան շներին միտակ։ Ո՞չ էլ ձեր մարգարիտները գցեցեք խոզերի առաջին, որ նրանց կողջտան իրանց ոդքերովը եւ իւետ դառնամ ձեզ պատարեն։ Խնդրեցեք եւ կտրվի ձեզ, որ ունեցեք եւ կգտնեք։ Դուրը թակեցեք եւ կբացվի ձեզ, որովհետեւ ամեն խնդրողը առնում է, առ է եւ որոնողը գտնում է եւ դուրը թակողին կբացվի։ Կամ ո՞վ է ձեզ ասել այն մարդն, որ եթե նրանից իր worth-ին հաց ուզէ, մի թե քարկ կտան արան։ Եվ եթե ձուկ ուզէ մի թէ ոսկի տանան արդ թե եթէ դուք չարլինելով գիտեք բալի պարկևներ տալ ձեր որդկանցը որքան ավելի ձեր հայրը որ երկնքումն է բարիքներ կտանրանց որ խնդրում են իրանից ամեն ինչ որ կամենում եք թե ձեզ անեն մարդիկ այնպես էլ դուք հարեք նրանց որովհետեւ այս է օրենքը եւ մարգարեները նեղ դռնովը ներս մտեք որովհետեւ լայն է դուրը եւ ընդհարցակ ճանապարհը որ կորուստն է տանո Եվ շատերն են նրանով գնացողները։ Քանի նեղ է դուրը եւ նեղված քե ճանապարը, որ տանում է կյանքը, եւ քիչ են նրան գտնողները։ Դզ Զգուշ կացեք սուտ մարգարեներիցը, որ գալիս են ձեզ մոտ ոչխարների հանդերձներով, բայց ներսەوە хваշտակող գայլեր են։ Իրանց պտուղներից են նրանց ճանաչեցեք։ Մի թե փշերից խաղող են խաղում կամ տատասկից թույզ։ Այսպես ամեն բարի ցարը բարի պտուղ է վերում։ Եվ ճար ծառը ճար պատուղ է վերում։ Չի կարող բարի ծառը ճար պատուղ վերել, ոչ էլ ճար ծառը բարի պատուղ վերել։ Ամեն ծառը որ բարի պատուղ չի վերում, կտրվում է եւ գրակի մեջ գցվում։ Ուրեմն իրանց պատուղներից է ճանաչեցեք նրանց։ Ոչ թե ամենին ծեր, տեր հասողը կմտնի երկնքի արխայությունը, երկնք երկնք այլ նա որ կատարում է իմ հոր կամքը, որ երկնքումն է։ Շատերը կասեն ին ինձ այն օրը, տեր Տեր, ինչը որ քանոնովը մարգարեացանք, եւ քո անունովը, անունովը դևեր հանեցինք, եւ քո անունովը շատ զորություներ գործեցինք, եւ ես այն ժամանակ པարսկ ասեմ նրանց, թե երբեք ձեզ չեմ ճանաչել, ինձ անից դեն գնացեք, ով անօրենություն գործողներ։ Արդ ամեն ով որ իմ այս խոսքերը լսում է եւ նրանց կատարում, կնամանեսնեմ նրան մի իմաստուն մարդի, որ իր տունը շինեց Ջահրի վրա, եւ անձրևն էլ եկավ Գետերն էլ վարարեցին, քամիներն էլ փչեցին եւ այն տանը զարկեցին, եւ նա չկործանվեցավ, որովհետեւ Ժայրի վրա հաստատված էր։ Եւ ամենով, որ իմ այս խոսքերը լսում է եւ նրանց չի կատարում, նա կնմանվի մի անխելք մարդի, որ իր տունը շինեց ավազի վրա։ Եւ անձրևն էլ եկավ, գետերն էլ վարարեցին, քամիներն էլ փչեցին եւ այն տանը զարկեցին, եւ նա կործանվեցավ, եւ նրա կործանումը մեծ էր։ Եւ երբ ավ երբ որ Հիսուս այս խոսքերը վերջացրեց, ժողովուրդները զարմանում էին նրա ավարտապետության վրա, որովհետև իշխանություն ունեցողի պես էր սովորեցնում նրանց եւ ոչ թե դպիճների պես։ Ավետարանը ըստ Մատթեոսի, գլուխ 8։ Եւ երբ որ սա լսիի չավ, շատ ժողովուրդներ գնացին նրա յետևիցը։ Եւ ահա մի בורոդ գալով երկրպագում էր նրան եւ ասում. Տեր, Թե որ կամենաս կարող ես ինձ սրբել։ Եվ Հիսուսը ձեռքը մեկնելով նրան դիպավ ասեց, եմ, սրպվիր, եւ ասեց. Կամենում եմ, սրբվիր։ Եվ նրա <body> որոտությունը շուտով սրբվեցավ, եւ Հիսուսն ասեց նրան. Զգուշ կաց, ոչ փոքի չասես, այլ գնա քեզ ցույց դր քահանային եւ Մովսեսից հրամայված წინաս մատուսու նրանց վկայություն լինելու համար։ Եվ երբ որ Հիսուսը մտավ Կապառնայում, մի հարյուրապետ եկավ նրա մոտ, աղաչում էր նրան եւ ասում. Տեր, իմ ծառան անթամալույծ ընկած է տանը եւ չարաչար տանջվում է։ Հիսուսն էլ ասեց նրան. Ես կգամ քեզ բժշկեմ նրան։ եւ հալուրապետը պատասխանելով ասեց. Տեր, ես արժանի չեմ, որ իմ հարկիտ ակը մտնես, այլ միայն մի խոսք ասիր եւ իմ ծառանը բժշկվի, որովհետեւ ես ել իշխանության տակ լինող մարդ եմ եւ իմ ձեռի տակ սիմորներ ունիմ եւ ասում եմ սրան, գնա եւ գնում է։ Եվ ուրիշին եկ, եւ գալիս է, եւ ծառայես այս, այս բանն արա եւ անում է։ Եվ երբ որ Հիսուսը լսեց, զարմացավ եւ ասեց յետևիցը եկողներին. Ճշմարիտ ասում եմ ձեզ, Իսրայելի մեջ էլ այսպիսի հավատք չգտա։ Եվ ասում եմ ձեզ, որ շատեր արևելքից եւ արևմուտքից կգան եւ կնստեն Ա브ราհամի եւ Իսահակի եւ Հակոբի հետ երկնքի արքայությունումը։ Իսկ արքայության որթիքը դուրս կգծվեն դրսի խավարը։ Այնտեղ կլինի լացը Երբ ատամների կարճտերա։ Եվ Հիսուսն ասեց հարյուրապետին. «Գնա, եւ ինչպես որ հավատացիր, թող այնպես լինի քեզ»։ Եվ նրա ցառան առաջացավ այն ժամումը։ Եվ երբ որ Հիսուսն եկավ Պետրոսի տունը, տեսավ նրա ոքանջը པարկած ջերմում էր։ «Եվ նրա ձերքիցը բրնես եւ ջերմը թողես նրան, եւ նա վերկացավ եւ ծառայում էր նրանց»։ Եվ երբ որ իրիկուն եղավ, շատ դիվահարներ բերին նրա մոտ և նախ խոսքով հանեց ողքիները եւ ամեն հիվանդներին բժշկեց որ կատարվի եսայիի մարգարեի ձեռով ասվածը որ ասում է նա իմ հիվանդությունները վեր առավ եւ իմ ցավերը կրեց եւ երբ որ հիսուսը շար ժողովուրդներ տեսավ իրան 4 կողմովը հրամայեց այն կողմը գնալ եւ մեկ դպիր մոտենալով նրան ասեց վարթապետ ես քո եթե ვის կգամ որտեղ էլ որ գնաս հիսուսն էլ ասեց նրան Աղվեսները ворչեր ունեն եւ երկընքի թրջումները բույներ, բայց մարտի ворթին տեղ չունի որ իր գլուխը դնե։ եւ նրա աշակերտներից մի ուրիշն ասեց նրան. Տեր, ինձ հրաման տուր, գնամ առաջիմ հորը թաղեմ։ եւ Հիսուսը նրան ասեց. Դու իմ յետևից եկ եւ թող մեռելները թաղեն իրանց մեռելներին։ եւ երբ որ նա նավ մտավ, նրա աշակերտները գնացին նրա յետևից։ Եւ ահա մեծ ալեկոծում եղավ ծովի մեջ, որ նավն էլ ծածկվում էր ալիքներիցը։ Եւ ինքը քնած էր։ Եւ նրա աշակերտները մտնելով նրան զարդնեսրին եւ ասին. «Տեր, փրկիր մեզ, կորչում ենք»։ Եւ նրանց ասեց. «Ինչու վախկոտեք, ծակավահավատներ»։ Այն ժամանակ վերկացավ սաստես քամիներին եւ ծովին եւ մեծ խաղաղություն եղավ։ Իսկ մարդիկը զարմացան եւ ասում էին սա ինչպիսի մեկն է որ քամիները եւ ծովն էլ հնազանդում են նրան։ Եւ երբ որ նայն նա կողմը Գերգեսալցիների երկիրն անցավ երկու դիվահարներ պատահեցին նրան գերզմաններիցս դուրս եկած եւ շատ ճար ինչեւ որ մեկը չէր կարող անճանապարովն անցնել։ Եւ ահա աղաղակեցին եւ ասեցին Քեզ ինչ բան կա մեզ հետ Հիսուս աստուորդի եկելես այստեղ ժամանակից առաջ մեզ տանջելու Եվ նրանցից հեռու շատ խոզերի yeramak կա, որ արածում էր։ Եվ դևերն աղաչում էին նրան եւ ասում. Եթե մեզ հանում ես, հրաման տուր մեզ այն խոզերի yeramakը գնալու։ Եվ նրանց ասեց. Գնացեք։ նրանք Եվ նրանք դուրս եկան եւ գնացին խոզերի yeramակի մեջ։ Եվ ահա խոզերի բոլոր yeramakն այն գահավիշտ եղիցը վազեց ծովը եւ ջրերի մեջ մեռան։ Եվ խոզարածները փախան։ Եվ քաղաքը գնալով պատմեցին ամենը եւ դիվահարների բաներն էլ։ Եվ ահա բոլոր քաղաքը դուրս եկավ Հիսուսի առաջը, եւ երբ որ նրան տեսան, աղաչեցին որ գնա իր անցահաններիցը։ Ավետարանը ըստ Մատթեոսի, գլուխ 9։ Եվ նա նավը մտնելով անցավ այն կողմը, եւ եկավ իր քաղաքը։ Եվ ահա մի անթամալույս բերին նրա մոտ, մահճի մեջ դրած։ Եվ Հիսուսը նրանց հավատքը տեսնելով ասեց. Քաջացիր, ворթեակ, քո մեղքերը ներված են քեզ։ Եվ ահա դպիրներից ոմանք իրանց մեջ ասացին. Դա հայհոյում է։ Եվ Հիսուսը նրանց խորհուրդները տեսնելով ասեց. Ինչու եք ճարբաներ խորհում ձեր սրտերում, որովհետև ոռնե ավելի հեշտ ասել քո մեղքերը թողված են քեզ, թե ասել վեր կաց եւ մանե։ Ոbayes՝ որ իմանակ, թե Մարթի worth-ին իշխանություն ունի երկրից վրա մեղքեր թողելու, այն ժամանակ Անթամալուտին ասեց. Վեր կաց քո մահիճը վեր առ եւ գնա քո տունը, եւ նա վեր կացավ գնաց իր տունը։ Եվ ժողովուրդները տեսնելով զարմացան, եւ աստուռ փառավորում էին, որ այնpisի իշխանություն է տվել Մարթկանց։ Եվ Հիսուս նայ տեղիցը առաջ գնալով տեսավ մի մարդ, որ նստած էր մաքսատանը, անունը Մաթեոս, եւ նրան ասեց. Իմ յետևից եկ Իւով նոր վեր կացավ գնաս նրա յետևից։ Եւ եղավ, երբ որ Նա տանը սեղանի վրա նստած էր, եւ ահա շատ մաքսավորներ եւ մեղավորներ եկել բազմել էին Հիսուսի եւ նրա աշակերտների հետ։ Եւ փարիսեցիները տեսնելով նրա աշակերտերին ասացին. Ինչու համար ձեր wartsapetը ուտում է մաքսավորների եւ մեղավորների հետ։ Բայց երբ որ Հիսուսը լսեց, նրանց ասեց. Արողշները բժշկի կարօտ չեն, այլ հիվանդները Գնացեք, զորոեացեք, թե ինչ է։ Ողորմություն եմ կամենում եւ ոչ զո, որովհետեւ ես չեմ եկել արթաներին կանչելու, այլ մեղավորներին ապաշխարության։ Այն ժամանակ Հովանեսի աշակերտները նրա մոտ եկան եւ ասեցին. Ինչու մենք եւ փարիսեցիները շատ ծոմ ենք պահում, եւ քո աշակերտները ծոմ չեն պահում։ Եւ Հիսուսը նրանց ասեց. Մի թե կարող են հարսանեկի ворթիկը սուք անել, քանի որ ᱯեսան նրանց հետ է բայց օրեր կգան, որ փեսան նրանցից վեր կառնոви եւ այն ժամանակ ծոմ կը պահեն։ Ոչ ով նոր լաթիս կարկատան չի գցի հին հանդերցի վրա, որով հետեր նրա լրությունը կարկատանը կառնե հանդերցիցը եւ պատարվասքն էլ ավելի չար կլինի։ եւ նոր գինին էլ հին տկերի մեջ չեն ացել, ապա թե ո՞չ տկերը կը պատարվեն եւ գինին կը թափի եւ տկերը կը կորչին։ Այլ նոր գինին նոր տկերի մեջ կացեն եւ երկուսն էլ կը պահվեն։ <N> նաես բաները նրանց հետ խոսելիս ահա մի իշխան եկավ նրան երկրպագեցի եւ ասեց իմ աղջիկը արդեն մեռավ միայն թե եկ եւ ձերքդ նրա վրա դիր եւ կապրի եւ Հիսուսը վեր կացավ գնաց նրա յետևից եւ նրա աշակերտներնél եւ ահա մի 12 տարվա տերատեսքին յետևից մոտ գալով նրա հանդերցի ծայրին դիպավ որովհետեւ իր մտքումն ասում էր եթե միայն նրա հանդերցին դիպչիմ կփրկվիմ բայց երբ որ Հիսուսը յետ դարձավ Նրան տեսավ եւ ասեց. «Քաջացիր, դուստր, քո հավատքը քեզ ապրեցրեց եւ քին ազատվեցավ նույն ժամից»։ Եւ երբ որ Հիսուսն եկավ ի խանիտուն ու եւ տեսավ փողփճողները եւ շփոթված ամբոխը, նրանց ասեց. «Դեն գնացեք, որովհետեւ այդ աղջիկը մեռած չէ, այլ քնած է»։ եւ նրանք ծաղրեին անում նրան։ Եւ երբ որ ամբոխը դուրս արվելավ ինքը ներս մտավ, նրա ձերքիցը բռնելս եւ աղջիկը վեր կացավ։ Եվ այս համբավը դուրս եկավ այն բոլոր երկիրը։ Եվ Հիսուսն այնտեղից անցնելիս երկու կույր նրա յետևից գնում էին՝ <a>ագակում եւ ասում։ Ողորմիր մեզ, worthi Դավիթի։ Եվ երբ օտունը մտավ, կույրերը նրա մոտ եկան, եւ Հիսուսը նրանց ասեց. Հավատո՞ւմ եք, թե կարող եմ այտանել։ Նրան ասեցին. Այո, Տեր։ Այն ժամանակ նրանց աչքերին դիպավ եւ ասեց. Ձեր հավատքի պես թող լինի ձեզ։ Եվ նրանց աչքերը բացվեցին եւ Հիսուսը նրանց ասաց եւ ասեց. «Զգուշկացեք, ոչ ոք չի մնա»։ Իսկ նրանք դուրս գնացին, հրճակեցին նրանային բոլոր երկրում։ Եվ երբ որ նրանք դուրս են գնում, ահա մի համր դիվահար մարդ բերի նրան ոդ։ Եվ երբ որ դեպը դուրս հանվեցավ, համը խոսեց։ Եվ ժողովուրդները զարմացան եւ ասեցին, թե երբեք Իսրայելի մեջ այսպիսի բան չերևացավ։ Բայց փարիսեցիներն ասում էին Տեդևերի իշխանოვნն է հանում դևերը։ Եվ Հիսուսն ամեն քաղաքներə եւ գյուղերə ման էր գալիս, նրանց ժողովարաներում հսովորեսնելով, եւ արխայութի ավետարանը քարոզելով եւ ժողովրդի մեջ ամեն ցավն եւ ամեն հիվանդությունը բժշկելով։ Եվ նա ժողովուրդներին տեսնելով գտած նրանց վրա, որ հոգնած եւ ցիրուսան եղած էին, ինչպես ոչխարներ, որ հովիվ ճունին։ Այն ժամանակ իր աշակերտերին ասեց. «Հունց քշատե, ված մշակները քիչ։ Օրդ, աղաչեցեք հնձի ծիթրոջը, որը մշակներ հաներ հունձի մեջ։ Ավետարանը ըստ Մատթեոսի, գլուխ 10։ Եվ իր 12 աշակերտներին իր մոտ կանչեց եւ նրանց իշխանություն տվավ բիծ հոգիների վրա, որ նրանց հանեն, եւ ամեն ցավ եւ ամեն հիվանդություն բժշկեն։ Եվ այն 12 առաքյալների անուններն այս են. առաջինը Սիմոն, Պետրոս կոչված։ Եւ նրա եղբայրն անդրեաս, Հակոբոս Սեբեդյանը եւ նրա եղբայրը Հովանես, Ֆիլիպոս եւ Բարթողիմեոս, Թոմաս եւ Մաթեոս Մաքսավորը, Հակոբոս Ալփեանը եւ Ղեբեոսը, որ Թաթեոս մականվան վեցավ, Սիմոն Կանանացին եւ Հուդա Իսկարիովտացին, որ մատնեցել նրան։ Այս 12-ին ուղարկեց Հիսուսը, նրանց պատվեր տվավ եւ ասեց. Հետանոսների ճանապարհը գնակ։ Եվ սամարացների քաղաք չմտնեք, բայց ավելի գնացեք Իսրայելի տան կորած ոչխարների մոտ։ Եվ երբ որ կգնաք, քարոզեցեք եւ ասեցեք, թե երկնքի արխայությունը մտոչել է։ Հիվանդներին բժշկեցեք, <body>տներին սրբեցեք, մեռելներին հարուցեք, դևերը հանեցեք, ջրի առելեք, ջրի տվեք։ Վերչառնեք ոսկի եւ ոչ արծաթ, եւ ոչ բղինձ փող ձեր գոտիների մեջ։ Ո՞րս ճանապարհի պարկ, եւ ո՞ր երկու հանդերց, եւ ո՞ր քաշիկներ, եւ ո՞ր գավազան, որովհետեւ մշակն իր կերակուրին արժանի է։ Եւ որ խաղակ կամ յուղ որ մտնեք, հարցրեք թե նրանում ո՞վ է արժանի, եւ այնտեղ ցածեք ոչ թե որ դուրս գնաք։ Եվ երբ ո՞ր տունը կմտնեք, բարև տվեք նրան։ Եվ եթե այն տունն արժանի է, ձեր բարևը նրա վրա կա, բայց եթե արժանի չէ, ձեր բարևը ի դառնա դեպի ձեզ։ Եվ ով որ ձեզ չընդունի եւ ոչ էլ ձեր խոսքին ականջ դնե երբ որ այն տանից է կամ այն քաղաքից է դուրս գնাক ձեր word-ների փոշին թոթափեցեք ճշմարիտ ասում եմ ձեզ որ Սոդոմացիների եւ Գոմորացիների երկրի համար ավելի հեշտ կլինի դատաստանի օրումը քան թե այն քաղաքին ահա ես ուղարկում եմ ձեզ ինչպես ոչխարներ գայլերի մեջ ուստի խորագետ եղեք ինչպես օծերը եւ միամիտ ինչպես աղավլիները եւ զգուշացեք մարդկանցից որովհետև ձեզ դատաստանի կմատնեն եւ Իրան ժողովարաները մեջ կծեցեն ձեզ եւ կուսակալների եւ թակავորների առաճը կտարվեք ին պատճառովը նրանց եւ հեթանոցներին վկայություն լինելու համար բայց երբ որ մատնեն ձեզ հոգս մի անեք թե ինչպես կամ ինչ պիտի խոսեք որովհետև նույն ժամումը կտրվի ձեզ ինչ որ պիտի խոսիք որովհետև չէ թե դուք եք խոսողները բայց Ձեր հորհոքին որ ձեզանում խոսում է Եւ երբ ղբայր եղբոր մահի կմատնէ եւ հայրը ворթուն եւ ворթիկը վեր կգնան իրանց ծնողների վրա եւ կսپانեն նրանց եւ ամենից կաթվեք իմ անունի համար բայց ով որ կհամբերէ մինչեւ վերջը նա կապրի եւ երբ որ հալածեն զեզες քաղաքումը փախի կուրիժը որովհետեւ ճշմարիտ ասում եմ զեզ դուք չեք վերջացնել իսրայելի քաղաքները մինչեւ որ մարթի ворթին կգա աշակերտը վարթապետիցը բարսը չեմ Եվ ուրժ ծառան բարձր երտերիցը բավական է աշակերտին, որ իր վարթապետի նման լինի, եւ ծառային իր ծիրոճ նման։ Եթե տան ծիրոճը բեղ զեբուխ կոչեցին, ապա որքան ավելի նրանտանիքը։ Ոստին մի вачаնակ նրանցից, որովհետեւ ոչինչ չկա ծածուկ, որ չհայտնվի, եւ թակում բան, որ չիմացվի։ Ինչ որ ասում եմ ձեզ խավարումը, լույսի մեջ ասեցեք, եւ ինչ որ ականջում լսում եք, կտուռների վրա կարոզեցեք։ Ես մի վախենակ նրանցից, որ մարմինն սպանում են, եւ հոգին չեն կարող սպանել, բայց ավելի վախեցեք նրանից, որ կարող է հոգինն էլ մարմինն էլ կորցնել գեհենի մեջ։ Չէ որ երկու ճնճղուկ մեկ դանկի են ծախվում, եւ նրանցից մեկը չի |<\text{ն} \text{կ} \text{ն} \text{ի} \text{լ} \text{գ} \text{ե} \text{տ} \text{ի} \text{ն} \text{ն} \text{ա} \text{ր} \text{ա} \text{ն} \text{զ} \text{ե} \text{ր} \text{հ} \text{ո} \text{ր}։ Իսկ ձեր գլխի ամեն մազերն էլ համարված են։ Ուրեմն մի վախ Ես էլ նրան կդավանեմ իմ հոր առաջին որ երկնքումն է։ Եվ ով որ ինձ ուրանամարդկանց առաջին, ես էլ կուրանամ նրան իմ հոր առաջին, որ երկնքումն է։ Մի կարծեք, թե ես եկա երկրից վրա խաղաղություն գցելու։ Չեքա խաղաղություն գցելու, այլ սուր, որովհետև եկա բաժանելու մարդն իր հորդեմ, եւ աղջիկն իր մորդեմ, եւ հարսն իր սկեսրի դեմ, եւ մարդիկ շնամիներն իր ընտանիքը կլինեն։ Ով որ հորը կամ մորը ինձանից ավելի է սիրում, Նա ինձ արժանի չէ։ Եվ ո՞վ որ wórքին կամ աղջիկն ինձանից ավելի է սիրում։ Նա ինձ արժանի չէ։ Եվ ո՞վ որ չի առնում իր խաչն եւ իմ ետևից գալիս, նա ինձ արժանի չէ։ Ո՞վ որ իր անձը գտնում է կը կործնէ նրան։ Եվ ո՞վ որ իր անձն ինձ համար կործրեց, նա կը գտնէ նրան։ Ո՞վ որ ձեզ ընդունում է, ինձ ընդունում։ Եվ ո՞վ որ ինձ ընդունում է, ինձ ուղարկողին է ընդունում։ Ո՞վ որ մարկարայ ընդունու մարկարայի անունով, նա մարկարայի վարսկ կառնեմ։ Եւ որ արթար է ընդունում արթարյանունով արթալի վարձ կառնեմ։ Եւ ով որ այս փոկերից մեկին միայն մի աման ցուրջ խմեսնե աշակերտի անունով ճշմարիտ ասում եմ ձեզ, նա չի կորցնել իր վարձքը։ Ավետարան ըստ Մատթեոսի գլուխ 11։ եղավ, եր, Հիսուսն, Եւ ըղավ երբ որ Հիսուս ն իր 12 աշակերտներին պատվերտալը վերջացրեց, այնտեղից գնաց նրանց խաղակներումը սովորեցնելու եւ քարոզելու։ Եվ Հովանեսը բանդումը Քրիստոսի գործերը լսելով իր աշակերտներից երկուսին ուղարկեց։ Եվ նրան ասեց. «Դու ես այնոր գալու ես, թե ուրիշի սпасենք»։ Եվ Հիսուսը պատասխան տվավ եւ նրանց ասեց. «Գնացեք Հովանեսին պատմեցեք ինչ որ լսում եք եւ տեսնում եք»։ Կույրերը տեսնում են եւ կաղերը գնում են։ Բորոդները սրփվում են եւ խոլերը լսում են։ Մեռելները հարություն են առնում եւ աղքատներին ավետարան եք հառոզում։ Եվ հերանելի է նա, որ ինձ վրա չի գայթակղել։ Բայց երբ որ նրանք գնացին, Հիսուսն սկսեց ժողովուրդներին ասել Հովանեսի համար. Ինչ տեսնելու դուրս գնացիք անապատը։ Մի եղեգ քամուց շարժված։ Ապա ինչ տեսնելու դուրս գնացիք։ Մի մարդ փափուկ շորերով հագված։ Ահա փափուկ հագնողները Թագավորների տներում են։ Բայց ինչ տեսնելու դուրս գնացիք։ Մի մարկարե։ Այո, ասում եմ ձեզ, Մարկարեից էլ ավելին որովհետև սա այն է, որի համար գրված է։ Ահա ես իմ հրեշտակը ուղարկում եմ քո երեսի առաջին, որ քո ճանապարհ քո առաջին պատրաստ է։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, կանած ծնածների մեջ չի վերկացել Հովանես Մկրտչիս մի մեծը, բայց երկնքի արքայության միջի փոքրը նրանից մեծ է։ Բայց Հովանես Մկրտչի օրերից էլ ոչ մինչև հիմա երկնքի արքայությունը ուժով է առնվում, և ուժովները հապշտակում են նրան։ Որովհետև բոլոր մարգարաները Եվ օրենքը ոչ մի չեվ Հովանեսը Մարկարիացան։ Եվ եթե կամենում եք ընթունել, նա Եղիան է, որ գալու էր։ Ով որ լսելու ականջ ունի, թող լսէ, բայց ոմ նմանեսնեմ այս ազգը, այն երեխաների նման է, որ փողոցներում են նստած իրանց ընկերներին կանչում են։ Եվ ասում. Մենք փող փչեցինք ձեզ համար, եւ դուք པարճեկակ։ Մենք ողբացինք ձեզ համար, եւ դուք կոծչարիկ։ Որովհետեւ Հովանեսն եկավ, ոչ ուտում էր եւ ոչ խմում էր և ասում են դև կաներանում մարտի ворթին եկավ ուտում է եւ խմում է եւ ասում են ահա ուտող եւ գինի խմող մարդ մաքսավորների եւ մեղավորների բարեկամ եւ իմաստությունն արթարացավ իր ворթիներիցը aynı ժամանակ նա սկսեց նախատել այն խաղակներին որոնցում եղան նրա հրաշքների շատերը որչ հապաշխարեցին վայ քես կորազին վայ քես բեցայիդամ Որովհետև եթե Տյուրոսի եւ Սիդոնի մեջ եղած լինեն այն հրաշքները, որ Ձեր մեջ եղան, շատ ոնց քրձով եւ մոխրով ապաշխարել էին, բայց ասում եմ Ձեզ, Տյուրոսին եւ Սիդոնին ավելի հեշտ կլինի դատաստանի օրում, քան թե Ձեզ։ Եւ դու, Կափառնայում, որ մինչև երկինքը բարձրացած ես, մինչև դժոխքը կցած անաս, որովհետև եթե Սոդոմի մեջ եղած լինեն այն հրաշքները, որ քեզանum եղան, մինչև այսօր դեռ կմնային, բայց ասում եմ Ձեզ, Որ Սոդոմացիների երկրի համար ավելի հեշտ կլինի դատաստանի օրում, քան թե քեզ։ Այն ժամանակ Հիսուսը պատասխան տվավ եւ ասեց. «Գոհանում եմ քեզանից, ո՛վ հայր, երկնքի եւ երկրի տեր, որ իմաստուններիցն եւ գիտուններիցն այս բանը ծածկեցիր եւ երեխաներին հայտնեցիր։ Այո, ո՛վ հայր, որովհետեւ այսպես հաճոյ եղավ քո առաջին։ ամեն բանից տրված իմ հորից»։ Եվ ոչ ով չի ճանաչում worth-ին, բայց միայն հայրը։ Եվ ոչ ով չի ճանաչում հորը, բայց միայն որդին։ Եվ ում որ որ որդին կամենա հայտնել։ Ինչ մոդ եկեք, ամեն վաստակասներ եւ բեռնավորվասներ, եւ ես հանդիստ կդամ ձեզ։ Ձեզ վրա առեկիմ լույսը եւ ինձ անի սովորեցեք, որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնար, եւ ձեր անձերի համար հանդստություն կգտնեք, որովհետեւ իմ լույսը քաղցրը եւ իմ բերը թեթեթ Օվետարան ըստ Մատթեոսի գլուխ 12-րդ Այն ժամանակ Հիսուսը շափաթորը գնաց արտերի միջովը եւ նրա աշակերտները սովեցին եւ ասացին՝ հասկ փոկել եւ ուտել։ Եւ երբ որ փարիսեցիները տեսան, նրան ասեցին. Ահա քո աշակերտներն անում են ինչ որ արժան չէ շափաթորն անել։ Նայել ասես նրանց։ Դուք չէ՞ք կարդացել, թե ինչ հարավ Դավիթը, երբ որ ինքը սովեց եւ նրա հետ լինողներն էլ Ինչպես Աստոտունը մտավ եւ առաջաւորութիւն հացը կերավ, որ օրինաւոր չէր նրան ուտել, եւ ոչ էլ նրա հետ լինողերին, բայց միայն քահանաներին։ Կամ չէ՞ քարտածել օրենքումը, որ քահանաները շաբաթ օրում ըն տաճարի մեծ շաբաթը բղծում են եւ անմեղ են։ Բայց ես ասում եմ ձեզ, որ տաճարիցն էլ մեծն է այստեղ։ Բայց եթե գիտեիք, ինչ է ողորմութիւնը իմ ուզում եւ ոչ թե զո, դուք չէիք դատապարտիլ անմեղներին որովհետև մարդի worth-ին շափատի էլ տերն է։ Եվ Հիսուսը այնտեղից գնաց իգովնրան ժողովարանը։ Եվ ահա մի մարդ կար, ձերքը չորացած։ Նրան հարցրին եւ ասեցին, թե շափատորը արժան է բժշկություն անել, որ նրանից չարախոսեն։ Եվ նա ասեց նրանց. «Ո՞վ կլինի ձեզանից այն մարդը, որ մեկ ոչխար ունենա եւ եթե նա շափատոր ընկնի փոսի մեջ, մի թե չի բռնել նրան եւ վեր հանել»։ Ապա որքան առավել է մարդը ոչխարից Օ բոլումն արժանի է շափատորը բարիք գործել։ Այն ժամանակ ասեց այն մարդին. Ձերքդ meckնիր։ Նա էլ meckնեց եւ նա ողջ եղավ ինչպես մյուսը։ Բայց փարիսեցիները դուրս գնացին եւ նրա դեմ խորհուրդ արին, թե ինչպես կործնեն նրան։ Եվ Հիսուսն իմանալով հեռացավ այնտեղից, եւ շա ժողովուրդներ գնացին նրա յետևից։ Եվ նա նրանց ամենին բժշկեց։ Եվ նրանց ասեց, որ նրան հայտնի չանեն որ կատարվի եսայի մարգարեի ձեռով ասվածը որ ասում է ահա իմ цаրան որին ես ընտրեցի եւ իմ սիրելին որին իմ անձը հավանել է իմ հոգին նրա վրա կդնեմ եւ նա հեթանոցներին իրավունք կտամ։ Նա ոչ կհակարակե եւ ոչ կաղաղակե եւ ոչ էլ հրաապարակների մեջ մեկը նրա զայնը կը լսէ։ Ջախջախված եղեգը չի փշրիլ եւ հագճող պատրույկը չի հագցնի ինչքեւ որ դատաստանը հաղթության հանե։ Եվ հեթանոսները հույսը կդնեն նրա անունին։ Այն ժամանակը մի քույր եւ համր դիվահար բերվեծավ նրա մոտ, եւ նա նրան բժշկեց, այնպես որ քույրը եւ համը խոսեցել տեսավել։ Եվ բոլոր ժողովուրդները զարմացան եւ ասում էին. մի թե սա է Դավիթի որդին։ Բայց փարիսեցիները լսելով ասեցին. Դա ḏեվերն ուրիշ բանով չի հանում, բայց միայն ḏեվերի իշխան բեղ զեբուգի ձերովը։ Եվ Հիսուսը նրանց խորհուրդներն իմանալով ասեց նրանց. Ամեն թակავորություն, որ իր դեմ բաժանված է, կավերվի, եւ ամեն քաղաք կամ տուն, որ իր դեմ բաժանված է, չի մնալ։ Եթե որ Սատանան սատանային հանում է, իր դեմ բաժանված է, ելինչպես նրա թակავորությունը կգենա։ Եվ եթե ես Բեհեգզեբուղով եմ հանում դևերը, ձեր ворթիկն ինչով են հանում։ Սա համար նրանք կլինեն ձեր դատավորները։ Բայց եթե ես ահսոհոկովն եմ հանում դևերը, <imitation> Ուրեմն աստու արքայությունը ձեզ վրա հասել է quam ինչպես մեկը կարող է զորավոր մարտի տունը մտնել եւ նրա կարասիները հափշտակել եթե առաջ չկապէ այն զորավորին եւ հետո նրա տունը կհափշտակեմ ով որ ինց հետ չէ ինց հակառակը եւ ով որ ինց հետ չի ճողովում ծրվում է սրա համար ասում եմ ձեզ ամեն մեղք եւ հայհոյանք կթողվի մարդկանց բայց հոգին դեմ հայհոյանքը չի թողվել մարդկանց Եվ ով որ մարտի worth-ին դեմ բան ասէ, կթողվի նրան։ Բայց ով որ Սուրբ ոգին դեմ ասէ, նրան չի թողուի, ո՞չ էս աշխարհքումը եւ ո՞չ գալու աշխարհքումը։ Կամ ծառը բարի ɑրէկ եւ նրա պատողն էլ բարի, կամ ծառը չար ɑրէկ եւ նրա պատողն էլ չար, որովհետեւ ծառը պատղից է կճանաչվի։ Իշյերի զավակներ, դուք ինչպե՞ս կարող եք բարի խոսել, voirs որ չար որով եք, որովհետեւ սրտի ավելացածից է կխոսի բերանը։ Բարի մարդն իր սրտի բարի գանձիցը բարիքները կհանէ, եւ չար մարդը չար գանձիցը չար բաներ կհանէ։ Բայց ասում եմ ձեզ, թե ամեն դատարկ խոսքի համար, որ մարդիկ խոսեն, դատաստանի օրը համար պիտի տան, որովհետեւ ոք խոսքիցը կարդարանաս, եւ ոք խոսքիցը կդատապարտվես։ Այն ժամանակ դպիրներիցը եւ փարիսեցիներիցը ոմանք պատասխան տվին եւ ասեցին. Վարդապետ, ուզում ենք քեզանիս մի նշան տեսնել։ Նա էլ պատասխան տվավ եւ նրանց ասեց. Չար եւ շնացող ազգնշան է ուզում, եւ նշան չի տրվել նրան, բայց միայն Հովնան մարգարեի նշանը, որովհետեւ ինչպես Հովնանը 3 օր եւ 3 기շեր գետի փորումներ, այնպես մարթի worth-ին 3 օր եւ 3 기շեր երկրի սրտումը կլենի։ Նինվեացի մարտիկը վեր կկենան դատաստանում այս ազգի հետ, եւ կդատապարտեն սրան, որ նրանք Հովնանի խալոզությունովն ապաշխարեցին։ Եվ ահա Հովնանիցը մեծն է այստեղ։ Հարավի Թագուին վեր կգնա դատաստանuma այս ազգի հետ եւ կդատապարտե սրան, որ երկրից այրերից եկավ Սողոմոնիի աստություննը լսելու։ Եվ ահա Սողոմոնիսն էլ մեծն է այստեղ։ Եվ երբ որ ぴղձ ոգին դուրս է գալիս մարդից, անջուր տեղերում ման է գալիս հագիստ խնդրելով, եւ չի գտնում։ Այն ժամանակ ասում է. «Եթé դառնամ իմ տունը, որտեղից դուրս եկամ, եւ գալիս է նրան գտնում է պարապ» սրփված եւ հարդարված Այն ժամանակ գնում է իրանից ել ավելի չար 7 նույնիշ ոգիներ է առնում իր հետ եւ մտնում բնակվում է այնտեղ եւ այն, այն մարտի հետին ավելի չար է լինում քան թե առաջինը այսպես կլինի եւ այս չարազգին եւ նա տակավին ժողովուրդների հետ խոսելիս ահա նրա մայրը եւ նրա եղբայրները դուրս կանnats ուզում էին նրա հետ խոսել եւ մեկն ասես նրան ահա մայրը եւ եղբայրները դուրս կանnats ուզում են քեզ հետ խոսել Նա պատասխան տվավ իրանասողին եւ ասեց. Ո՞վ է իմ 마իրը եւ ո՞վ են իմ եղբայրները։ եւ իր ձերքը դեպի աշակերտները մեկնելով ասեց. Ահա իմ 마իրը եւ իմ եղբայրները, Անորա Հիսուսը տանից դուրս գալով ծովի եզերքումը նստեց։ Եվ շատ ժողովուրդներ նրա մոտ ժողովեցին, ինչև որ նա նավը մտավ նստեց։ Եվ բոլոր ժողովուրդը ծովի եզրին կանգնել էր, և նրանցից շատ բաներ խոսեց առակներով ասելով։ Ահա Սերմ ցանողը դուրս գնաց սերմ ցանելու, և նա սերմելիս մի քանիսը ճանապարի մոտ ընկավ։ Եվ եկونکي թրջուներն եկան և կերան նրանց, և ուրիշներն անցան քարքարուտ տեղ, որ շատ հող չկար։ Եւ փշուտով բուսան խոր հող ունենալու պատճառովը։ Բայց երբ որ արեգակը ցածಕեց, տակացավ, եւ որովհետեւ արմատ չունենին չորացան։ Եւ ուրիշներն անկան փշերի մեջ, եւ փշերը դուրս եկան եւ խեղտեցին նրանց։ Եւ ուրիշներն անկան բարի երկրի վրա եւ պտուղ էին տալիս, որը 100, եւ որը 60, եւ որը 30։ Ոովոր լսելու ականջ ունի, թող լսէ։ Եւ աշակերտները մոտ գալով ասեցին նրան։ Ինչու առակներով է խոսում նրանց հետ։ Նայլ պատասխան տվավ եւ ասեց նրանց, որովհետեւ ձես տրված է երկնքի արխայական խորհուրդները գիտենալ, բայց նրանց չի տրված, որովհետեւ ով որ ունի, նրան կտրվի, եւ կավելանա, եւ ով որ չունի, ունեցածն էլ կառնվի նրանից։ Նրա համար է մառակներով խոսում նրանց հետ, որ տեսնելով չեն տեսնում, եւ լսելով չեն լսում, եւ չեն իմանում։ եւ նրանց վրա կատարվում է Եսայիի մարգարեություն, որ ասում է. Լսելով, կը լսեք, եւ չեք իմանալ, եւ տեսնելով կը տեսնեք, եւ չեք տեսնել, որովհետեւ հանձրացավ <դվ> այս ժողովրդի սիրտը, եւ իրանց ականջներով ցաներ լսեցին, եւ իրանց աչքերը խփեցին, մի ուցի աչքերով տեսնեն եւ ականջներով լսեն, եւ սրտով իմանան, եւ իդ դառնան, եւ ես նրանց մժշկեմ։ Բայց իրանելի են ձեր աչքերը, որ տեսնում են, եւ ձեր ականջները, որ լսում են որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ որ շատ մարգարեներ եւ արթարներ ցանկացան տեսնել ինչ որ տեսնում եք եւ չտեսան եւ լսել ինչ որ լսում եք եւ չլսեցին դուք հիմա լսեցեք սեմ ցանողի արագը այն ամենից որ արխայական խոսքը լսում է մանում, եւ ի՞նչ իմանում գալիս է ճարը եւ հափշտակում նրա սրտի մեջ ծերմածը սա է ճանապարհի մոց ծերմածը եւ քարքարու տեղը ծերմածը նա է որ խոսքը լսելիս շուտով ուրախությունով ընդունում է նրան։ Բայց արմա չունի իր մեջ այլ ժամանակավոր է։ Եվ երբ որ նեղություն կամ հալածանք են լինում այն խոսքի համար, շուտով գայթակղում է։ Եվ փշերի մեջ ծերմածն նա է, որ խոսքը լսում է, եւ այս աշխարի հոգսերը եւ հարստության խափեությունը խեղդում են այն խոսքը եւ անպտուղ է լինում։ Բայց բարի երկրում ծերմածն նա է, որ խոսքը լսում է եւ իմանում, որ եւ պտուղ է տալիս, որը 100 Волвоцум եւ Воро 30։ Մի ուրիշ արակ նրանց առաջին դրավ եւ ասեց. Երկնքի արքայությունը նմանվեցավ մի մարտի, որ իր Արտումը Բարիսերմ ցանեց։ եւ մարտիկը քնելիս նրա ճնամին եկավ եւ ծորենի մեջ որոմներ ցանեց եւ գնաց։ եւ երբ որ խոտը բուսավ եւ պտուղ տվավ, այն ժամանակ որոմներն էլ երևացան։ եւ տան տիրոջ ծառաները մոտ գալով ասեցին նրան. Տեր, միթե դու քո Արտումը Բարիսերմ չսերմեցիր։ Ապա ի՞նչ տեղից են ворոмները։ ไหน լասես նրանց։ Թշնամի մարտի արել այդ։ Ծառաներն էլ ասացին նրան։ Հիմա կամենում ես որ գնանք, քաղենք նրանց դուրս հանենք։ ไหน լասես։ Ոչ։ Mi գուցե ворոмները քաղելիս ծորեն լ նրանց հետ փոկեք։ Թող տվեք որ երկուսի միասին մեծանան ինչև հունցքը, եւ հնձի ժամանակին հնձողներին ասեմ։ Արաջ ворոмները քաղացեք եւ նրանց խուրս-խուրս կապեցեք արնելու։ Իսկ ցորենը ժողովեցեք իմ ամբարի մեջ։ Մի ուրիշ արակ դրավ նրանց առաջին եւ ասեց. Երկնքի արխայությունը նման է մանանախի հատի, որ մի մարտ առավ իր արտի մեջ سرմեց, որ ամեն սերմունքից փոքրն է, բայց երբ որ կաճի, բոլոր բանջարներից մեծ է եւ ծառը լինում։ Այնպես որ երկնքի թրջունները գալիս են նրա ճուղերuma հังից դառնում։ Մի ուրիշ արակ խոսեց նրանց. Երկնքի արխայությունը նման է խմորի որ մի քնիկ առավ եւ երեք ճափ ալյուրի մեջ ཐակծրեց, ինչեւ որ բոլորը խմորվեցավ։ Այս բոլորը Հիսուսն առակներով խոսեց Ժողովուրդների հետ եւ առանց առագի չեր խոսում նրանց հետ, որ մարկարեի ձեռով ասվածը կատարվի, որ ասում է. «Առակներով կبانամ ինբերանը եւ դուրս կբխեմ աշխարհի սկզբից ծածկվածները»։ Այն ժամանակ Հիսուսը Ժողովուրդներին թողելով եկավ տուն եւ նրա աշակերտները նրա մոտ եկան եւ ասեցին. Մենք նիր մեզ արտիվորումների առակը։ Նա էլ պատասխան տվավ եւ ասեց նրանց. «Բարիսեր, մցանուղը մարտի worth-ին է, եւ արդը աշխար կսէ, եւ բարիսերմը նրանք են, որ արքայական worth-իքն են, եւ որոնները ճարի worth-իքն են, եւ իշնամին, որ նրանց սերմեց, սատանան է, եւ հունսքն աշխարի վերջն է, եւ հնձողները հրեշտակներն են։ Արդ ինչպէս որ որոնները հավաքվում են եւ քրակով այրվում» Այնպես կլինի աշխարհքից վերջումը։ Մարտի worth-ին կուղարկեն հրեշտակներին եւ նរ արքայութունիցը կհավաքեն բոլոր գայթակղությունները եւ անօրենություն գործողներին։ եւ կգցեն նրանց կրակի փրան մեջ։ Այնտեղ կլինի լացը եւ ատանների կրճտելը։ Այն ժամանակ արթաները կծակեն ինչպես արեգակը իր անց հուր արքայութան մեջ, ով որ լսելու ականջ ունի, թող լսէ։ Դարձյալ նման է երկնքի արքայությունը մի արդի մեջ թակցված ցանցի որ նրան մի մարդ գտնելով թագծրեց եւ ուրախութունից է գնում ամեն ինչ որ ունի ծախում է եւ արտահառնում Դարcial նման է երկնքի արքայությունը մի վաճառական մարդի, որ գեղեցիկ մարգարիտ է ወронում, որ մի թանկագին մարգարիտ գտնելով գնաց ամեն ինչ որ ուներ ծախեց եւ առավ նրան։ Դարcial նման է երկնքի արքայությունը ծովը գցված ուրկանի, որ ամեն տեսակի ժողովում է, որ երբ որ լցվեցավ, ծամակը հանեցին։ Ու նստեցին, լավերը ժողվեցին ամանների մեջ եւ անպետքները դուրս գցեցին։ Այսպես կլինի աշխարհի վերջումը։ Հրեշտակները դուրս կգան եւ կճոկեն չարերին արթարների միջից եւ կգցեն նրանց կրակի փռան մեջ։ Այնտեղ կլինի լացը եւ ատամները կը ճթելը։ Հիսուսը ասեց նրանց. Իմացա՞կ այդ բոլորը, ասացին նրան. Այո, Տեր, Նայ լասես նրանց։ Սրան համար ամեն դպիր, որ երկնքի արքայությանն է աշակերտել, նման է տանտերմարթի, որ հանում է իր գանձիցը նոր եւ հին բաներ։ Եւ եղավ, երբ որ Հիսուսը այս առակները վերջացրեց, գնաց այնտեղից եւ գալով իր գավառը նրանց ժողովարանումը սովորեցում էր նրանց, այնպես որ զարմանում էին նրանք եւ ասում. որտեղից է սրան այս իմաստությունը եւ զորությունները, չէ որ սա Հիսուսն worth-ին։ Չէ որ սրան մայրը Մարիամ է կոչվում եւ իղբայրները Հակոբոս եւ Հովսես եւ Սիմոն եւ Հուդա եւ չէ որ սրան ամեն քույրերը մեզմոտ են ապա որտեղից է սրան այդ ամեն բաները եւ գայթակղում էին նրա վրա Հիսուսն է նրանց ասեց Ու մի մարգարե անարգված չէ բայց ունի իր գավառը եւ իր տան մեջ եւ այնտեղ շատ զորություններ չարավ նրանց անհավատության պատճառովը Ահա Տարան ըստ Մատթեոսի գլուխ 14-րդ Այն ժամանակ հերոդես IV-ը Հիսուսի համբավը լսեց եւ ասեց իր ծառաներին. «Նա Հովանես Մկրտիչն է։ Նա մեռելների միջից հարություն է առել եւ նրա համար զորություներ են գործվում նրանով»։ Որովհետեւ հերոդեսը բռնել Հովանեսին, կապեց նրան եւ բանտի մեջ դրավ իր եղբայր Ֆիլիպոսի քնոջ Հերոդիայի համար։ Որովհետեւ Հովանեսը նրան ասում էր Թե արժոն չես, որ դու դրան ունենաս։ Եվ ուզում էր նրան սpanել, բայց ժողովրդիցը վախենում էր, որովհետև նրան ընդունում էին ինչպես մարկար է։ Եվ երբ որ Հերոդեսի ծննդյան օրն եղավ, Հերոդիայի աղջիկը հանդեսի մեջ паրեց, և հաճոթվեցավ Հերոդեսին։ Ապա նա էլ երթումով խոստացավ նրան տալ ինչ որ ուզե։ Նա էլ առաջ իր Մորիսը հրատարնելով ասեց. Տուր այստեղ սկուտերի վրա հովանես մկրճի գլուխը։ Եվ Թակավորը տրթմեցավ, բայց իր երթումների եւ իր հետնստողների համար հրամայեց, որ տրվի։ Եվ ուղարկեց բանդումը գլխատեց Հովանեսին, եւ նրա գլուխը բերին սկուտեղի վրա եւ տվին աղջկանը։ Եվ նա տարավ իր մորը, եւ նրա աշակերտներն եկան, մարմինը վեր առան եւ թաղեցին նրան, եւ եկան պատմեցին Հիսուսին։ Եվ Հիսուսը լսելով այնտեղից նավով գնաց առանձին մի անապատ տեղ։ Եվ ժողովուրդներն, երբ որ լսեցին, այն քաղաքներից վոտով գնացին նրա յետևից։ Եվ երբ որ Հիսուսը դուրս եկավ, շատ ժողովուրդներ տեսավ, եւ գտած նրանց վրա, եւ բժշկեց նրանց հիվանդներին։ Եվ երբ որ իգուն եցավ, աշակերտները նրա մոտ եկան եւ ասեցին. Տերս անապատ է, եւ ժամանակն արդեն անցել է։ Ժողովուրդներն արྩակիր, որ գնան գյուղերն իրանց համար կերակուր առնեն։ Հիսուսն էլ ասեց նրանց. Պետք չէ որ գնան, դուք տվեք նրանց ուտել։ Նրանք էլ ասացին նրան. Մենք այստեղ բան չունենք, բայց ունենք հինգ հաց եւ երկու ձուկ։ Նա էլ ասեց. Նրանք այստեղ բերեք ինձ մոտ։ Եւ հրամայեց, որ ժողովուրդները խոտերի վրա նստեն։ Եւ հինգը հացը եւ երկու ձուկն առավ, դեպի երկինք հնայեց, օրհնեց եւ կտրեց։ Հացերը տվավ աշակերտներին եւ աշակերտները ժողովուրդներին։ Եւ ամենքը կերան եւ կշտացան։ Եվ կտորների ավելացածը 12 կթոց լիքը վեր առան։ Եվ ուտողները 5000-ի չափ մարտիկ էին բացի կանանցից եւ երեխաներից։ Եվ Հիսուսը շուտով իր աշակերտներին ստիպեց, որ նավը մտնեն եւ Իրանից առաջ անցնեն այն կողմը, ոչ թե որ ինքն այն ժողովուրդներին արྩակե։ Եվ երբ որ ժողովուրդներն արྩակեց, վեր ելավ Սարը առանձին աղոթքանելու։ Եվ երբ որ Իրկուն իր եղավ, միայն ինքներ այնտեղ։ Բայց նավն արդեն ծովի մեջտեղներ։ Եվ ալեկոծվում էր, որովհետև քամին ներհագեր, եւ ներ գිշերի չորրորդ պահին Հիսուսը ծովի վրա գնալով նրանց մոտ եկավ։ Եվ աշակերտներն, երբ որ տեսան նրան ծովի վրա գնալիս, շփոթվեցան եւ ասեցին. «Թե աչքի երևույթ բան է» եւ վախից աղաղակեցին։ Եվ Հիսուսը շուտով խոսեց նրանց հետ ասեց, yes -h -h եւ ասեց. «Քաջ եρεկ, ես եմ մի վախենակ»։ Եվ Պետրոսը պատասխան տվավ նրան եւ ասեց. «Տեր, Եթե դու ես հรามայր ինձ որ ջրերի վրայով քեզ մոտ գամ՝ նael ասեց Եկ։ Եվ Պետրոսը նավից հիջնելով ջրերի վրայովը գնաց, որ գա Հիսուսի մոտ։ Եվ տեսնելով, որ քամին աստիգ էր, վախեցավ, եւ երբ որ սկսեց անկղմվել, աղաղակեց եւ ասեց. Տեր, փրկիր ինձ։ Եվ շուտով Հիսուսը իր ձեռքը մեկնեց նրան, բռնեց եւ ասեց նրան. Թերահավատ, ինչու երկմտեցիր։ Եվ երբ որ նավը մտան, քամին հանդարտեց։ Եվ նավի մեջ լինողները մոտ գալով նրան երկրպագեցին եւ ասեցին. Ճշմարիտ դու աստուողորթին ես։ Եվ մյուս կողմն անցնելով եկան Գենեսարեթի երկիրը։ Եվ այնտեղի մարդիկ նրան ճանաչելով ուղարկեցին բոլոր շրջակայքը եւ ամեն հիվանդները նրա մոտ բերին։ Եվ նրան աղաչում էին, որ միայն նրա հանդերձի ծայրին դիպչեն։ Եվ նրանք որ դիպան փրկվեցան։ Օվետարոն ըստ Մատթեոսի գլուխ 10:5-րդ Այն ժամանակ Երուսաղեմացի դպիչները եւ Փարիսեցիները Հիսուսին մոտ եկան եւ ասեցին. Ինչու՞ համար քո աշակերտները ծերերի ավանդությունը զանց են անում, որովհետեւ իրանց церկերը չեն լվանում, երբոր հաց են ուտում։ Նա էլ պատասխան տվավ եւ ասեց նրանց. <a>Աբա դուք ինչու եք աստու պատվիրանքը զանցանում ձեր ավանդության համար։ որովհետեւ Աստված պատվիրեց եւ ասեց. Պատվիր քո հորը եւ մորը եւ իր հորը կամ մորը բամբասողը մահով մեռնի։ Բայց դուք ասում եք, թե ով որ հորը հոր կամ մորը ասէ պատարանք է, այն որ ինձ անից պիտի շահվեիր, նա թող չպատվէ իր հորը եւ իր մորը եւ ձեր ավանդության համար աստծո պատվերը խախանելեք։ Գեղծավորներ, լավ մարգարեացավ ձեր մասին Եսայան ասելով։ Այս ժողովուրդը իրան բերանովն է մոտենում ինձ եւ շրթունքերովն է ինձ պատվում բայց իրան սիրտն ինձանից հեռացած ճոկված է զուրտեղն է պաշտում ինձ վարդապետություներ սովորեցնելով որ մարդկան սպառներ են եւ ժողովուրդներն իրան մոտ կանչելով ասես նրանց լսեցեք եւ իմանացեք ոչ թե բերանը մտնողն է պղծուն մարդին այլ բերանից դուրս եկողը նա է պղծուն մարդին այն ժամանակ նրա աշակերտները մոտ գալով ասացին նրան գիտես որ փարիսեացիները այն խոսքը լսելով գայթակղվեցին Նա լր պատասխան տվավ եւ ասեց. Ամեն տուն, որ ինք երկնավոր հայրը չտանգես, կփոկվի։ Թույլ տավ եկներանս։ Գուդ առաջնորդներ են գույրերի, եւ երբ որ գույրը գույրին առաջնորդ է, երկուսն էլ փոսի մեջ կնկնեն։ Պետրոսն նրան պատասխան տվավ եւ ասեց. Այս առակը megen ի՞մես։ Հիսուսն էլ ասեց. Դուք ի՞նչ ակավին անխելք եք։ Տակավին ի՞նչ հասկանում, թե ամեն ինչ որ բերանն է մտնում, փորն է գնում եւ արտակնոց է գծվում բայց բերանից դուրս եկող բաները սրտիցն են դուրս գալիս եւ նրանք են մարդին պղծում որովհետեւ սրտիցը դուրս են գալիս չարխորհուրտներ սپانություներ շնություներ պորնկություներ գողություներ սուտ վկայություններ հայհոյություններ սրանք են մարդին պղծողը բայց անլվա զերով ուտելը մարդին չի պղծում եւ հիսուս այնտեղից դուրս եկավ գնաց տյուրոսի եւ սիդոնի կողմերը Եվ ահա մի քանանացիկին այս սահմաններից դուրս եկած աղաղակում էր նրան եւ ասում. Ողորմեր ինձ, Տեր, Դավիթի որդի, իմ աղջիկը չարաչար դիվահարվում է, եւ նա նրան մեկ խոսք պատասխան չտվավ։ Եվ նրա աշակերտները մոտ գալով աղաչում էին նրան եւ ասում. Արծագիջ դրան, որովհետեւ մեր յետևից նաղաղակում է։ Նա էլ պատասխան տվավ եւ ասեց. Ես չեմ ուղարկվել, եթե ոչ իսرائیլի տան կորած ոչխարների մոտ։ Այն գիննэл եկավ, նրան երկրպագում էր եւ ասում. Տեր, օկներ ինձ։ Նայլ պատասխան տվավ եւ ասեց. Լավ չէ երեխաների հասն առնել եւ շներին գցել։ Նայլ ասեց. Այո, Տեր, սակայն շներն էլ իրան ստերերի սեղանից ընկած փշանքներից են ուտում։ Այն ժամանակ Հիսուսը պատասխան տվավ եւ ասեց նրան. Օվկին, մեծ է քո հավատքը։ Քեզ լինի ինչպես ուզում ես եւ նրա աղջիկը բժշկվես նույն ժամից։ Եվ Հիսուսը այնտեղից գնալով Գալիլեայի ծովի մոտ եկավ, եւ վեր ելավ Սարը, այնտեղ նստեց։ Եվ շատ ժողովուրդներ եկան նրա մոտ, որ իրਾਂց հետ ունեին աղեր, ույրեր, համրեր, հաշմանդամներ եւ ուրիշ շատեր, եւ նրանց գցեցին Հիսուսի ոտները, եւ նա նրանց բժշկեց։ Մինչեւ որ ժողովուրդները զարմանում էին, տեսնելով համրերին խոսելիս, հաշմանդամներին առողջ, աղերին գնալիս եւ ույրերին տեսնելիս, եւ փառավորեցին Իսրայելի Աստուծոյն։ Եվ Հիսուս իր աշակերտները մոտը կանչելով ասեց. Գուդս շարժում է այս ժողովրդի վրա, որովհետև արդեն 3 օր է ինք մոտը ցեն եւ բան չունեն, որ ուտեն։ Եվ նրանց չեմ ուզում սով աշճանապար գցել, մի գուս նվաղ են նվաղեն ճանապարհում։ Եվ նրա աշակերտները նրան ասեցին. Որտեղից է մեզ այս անապատում այնքա փած, որ այդքան ժողովուրդը կշտացնենք։ Եվ Հիսուսը նրանց ասեց. Քանի հաց ունինք։ Նրանք էլ ասեցին. 7 Եւ մի քանի փոքր ձկներ։ Եւ նա հรามայի ժողովրդին ворգի etնի վրա ըստեն։ Եւ անյոթն հացը եւ ձկներն առավ, գոհացավ, կտրեց եւ իր աշակերտներին տվավ, եւ աշակերտները ժողովրդին։ Եւ ամենքը կերան եւ կշտացան։ Եւ կտորների ավելացածը 7 զամբյուղ լիք վեր առան։ Եւ ուտողները 4000 մարդիկ էին, կանանցից եւ երեխաներից յոգ։ Եւ ժողովուրդներն արྩակելուց հետո մտավ նավը եւ եկավ մագդաղեի սահմանները։ Օվի դառն ըստ Մատթեոսի գլուխ 16-րդ։ Եվ փարիսեիները եւ սադուկեիները նրա մոտ եկան եւ փորձելով նրանից ուզում էին, որ երկընքից է մի նշան ցույց տան նրանց։ Նա էլ պատասխան տվավ եւ ասեց նրանց. «Իրի գունտ առ ժամանակ ասում եք, པարզ կլինի, որովհետեւ երկինքը կարմրել է, եւ առավոտը այսօր մրի կլինի, որովհետեւ երկինքը պղտորած կարմրածել է։» Գեղծավորներ Երկնքի երեսը գիտեք քննել, բայց ժամանակների նշանները չեք կարող։ Չար եւ շնացող ազգնշան է խնդրում, եւ նշան չի տրվի նրան, բայց միայն Հովնան մարգարեի նշանը, եւ նրանց թողես գնաց։ Եվ նրա աշակերտները այն կողմը գնալիս մորացան հաց վերառնել, եւ Հիսուսը նրանց ասեց. Տեսեք եւ զգուշացեք Փարիսեցիների եւ Սադուկեացիների խմորիցը, իսկ նրանք իրենց միջումը միտք էին անում եւ ասում, թե հաց չենք վերառել։ Եվ Հիսուսը աս իմանալով ասեց. Ինչու եք միտքանում ձեր միջումը։ Թերահավատներ, դե թե հասչեք վեր առել։ Տակավին չեք իմանում, եւ չեք էլ հիշում այն 5 հացը 5000 մարդկանցը, եւ քանիքդ ոս վեր առաք։ Ոչ էլ այն 7 հացը 4000 մարդկանցը, եւ քանի զամբյուղ վեր առաք։ Ինչպե՞ս չեք իմանում, որ հացի համար չասացի ձեզ։ Զգուշկենալ փարիսեացների եւ սադուքեացների խմորիցը։ Անջամանակ հaskացան, որ չասես հասի խմորից զգուշկենալ, այլ Փարիսեցիների եւ Սադուկեացների վարթապետութունիցը։ եւ Հիսուսը դուրս գնաց Ֆիլիպիա-Կեսարիայի կողմերը, եւ իր աշակերտերին հարցնում էր եւ ասում. Մարտիք ինքն համար ով են ասում, որ Մարտի որդին լինի։ Նրանք էլ ասեցին. Ոմանք թե Հովանես Մկրտիճն է, իսկ մյուսները Եղիան, ուրիշներն էլ Երեմիան կամ Մարկարեների մեկը։ Նրան ասաց. Իսկ դուք ով եք ասում ինձ համար թե լինիմ։ Սիմոն Պետրոսը պատասխան տվավ եւ ասեց. Դու ես Քրիստոսը, Գենթանի Աստծո որդին։ Եվ Հիսուսը պատասխան տվավ եւ ասեց նրան. Երանի քեզ, Սիմոն, Հովնանի որդի, որովհետեւ մարմինը եւ արյունը չհիտնես քեզ, բայց իմ հայրը որ երկնքումն է։ Ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոս, եւ այդ վեմի վրա կշինեմ իմ եկեղեցին։ Եվ դժողքի դռները չեն հartifactId նրան։ Եվ ես կտամ քեզ երկնքի արխայության բանալիները, եւ այն որ կապես երկրի վրա կապված կլինի երկնքումը, եւ այն որ երկրի վրա արྩակես, արྩակված կլինի երկնքումը։ Այն ժամանակ իր աշակերտներին պատվիրեց, որ ոչ ոքի չհասեն, թե նա է Քրիստոսը։ Այնուհետև Հիսուսը սկսեց աշակերտներին հայնել, թե պետք է նրան Երուսաղեմ գնալ և ծերերիցը, և քահանայպետներիցը, և դպիրներիցը շատ չարչարանքով չարչարվել, սպանվել և երրորդ օրը հարություն առնել։ Եվ Պետրոսը նրան մի կողմ տանելով սկսեց նրան հանդիմանել և ասել. «Քավլիցի քեզ, Տեր, այդ չլինի քեզ»։ Եվ նա դարավ, ասեց Պետրոսին. «Հետոս աս գնա, Սատանա, դու գայթակղություն ես ինձ» որովհետև դու միթք չես անում ոստո, այլ մարդկանց բաները։ Այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներին ասեց. Եթե մեկը կամենում է իմ յետևից գալ, թող իր անձ նուրանա եւ իր խաչն առնայ եւ իմ յետևից գա։ Որովհետև ով որ իր անձը ուզե ապրեսնել, կկորցնի նրան, եւ ով որ իր անձը կորցնի ինք համար, կգտնի նրան։ Որովհետև ինչ օգուտ ունի մարդ, որ բոլոր աշխարհ քնստանա եւ իր անձը կորցնե։ Կամ ինչ գին կտա մարդ իր անձը փրկելու համար որովհետև մարտի 4-ին գալու է իր հոր парկովն իր հրեշտակների հետ։ Եվ այն ժամանակ ամեն մեկին կհատուցանեն ըրա գործերի համեմատ։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, այստեղ կանգնողներից կան ոմանք, որ མ་չեն ճաշակել, ինչեւ որ մարտի 4-ին տեսնեն ի՞նչ թակավորությունովը գալիս։ Ավետարանը ըստ Մատթեոսի, գլուխ 17-րդ։ Եվ վեց ժամից հետո Հիսուսը Պետրոսին եւ Հակոբին եւ նրա եղբայր Հովանեսին իր հետ նարավ։ Եվ նրանց առանձին մի բարձր սար հանեց։ Եվ նրանց առաջին կերպարանը փոխվեցավ, եւ նրա երեսը փայլեց ինչպես արեգակը, եւ նրա հանդերձները լույսիպես սիտակ եղան։ Եվ ահա երևացան նրանց Մովսեսը եւ Եղիան, որ նրան այդ խոսում էին։ Եվ Պետրոսը պատասխանեց եւ ասեց Հիսուսին. Տեր, լավ է որ մենք այստեղ լինենք։ Եթե կամենաս, այստեղ 3 տաղաւոր շինենք. մեկը քեզ համար, մեկը Մովսեսին եւ մեկը Եղիային։ Եվ նա տակավին խոսելիս, ահա մի լուսավոր ամփոփան Yerevan նրանց վրա։ Եվ ահա մի ձան Yerevan այն ամբիցը եւ ասեց. «Դա իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, դրան լսեցեք»։ Եվ աշակերտները լսելով իրանց երեսների վրա ընկան եւ շատ վախեցան։ Եվ Հիսուսը մոտեցավ նրանց բռնեց եւ ասեց. «Վեր կացեք եւ մի վախենակ։ Եվ նրանք իրանց աչքերը բացրացին ու ոչ ոքինչ տեսան։ Միայն Հիսուսին»։ Եվ նրանք սարից իջնելիս Հիսուսը նրանց պատվիրեց եւ ասեց. Ոչ ոքի չհասեք այդ տեսիլքը, ոչ էլ որ մարդի որդին մերելների միջից հարություն առնի։ Եվ նրա աշակերտները հարցրին նրանից եւ ասեցին. Ապա ինչու՞ դպիժները ասում են, թե առաջ եղյիան պետք է գա։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց. Իրա առաջ եղյիան կգա եւ ամեն բան կվերանորոգի։ Բայց ես ասում եմ ձեզ, որ եղյիան արդեն եկել է եւ նրան չճանաչեցին։ Այլիշ որ ուզեցին նրան արին, այնպես էլ մարտի ворթին չարչարվելու է նրանցից։ Այն ժամանակ աշակերտները հասկացան, թե Հովանես մկրճի համար ասες նրանց։ Եվ երբ որ նրանք ժողովրդի մոտ եկան, մի մարտ մտեցալ նրան, եւ առաջը ծունկ դնելով ասում էր. Տեր, ին ворթուն ողորմիր, որ լուսնոտում է եւ չարաչար տանջվում է, որը հետեւ շատ անգամ կրակն են գնում եւ շատ անգամ ջուրը։ Եվ ես նրանք հաշակերտների մոտ բերի եւ չկարողացան նրան բժշկել։ Հիսուսն էլ պատասխանեց ասեց, եւ ասեց. Ո՞վ անհավատ։ Եվ խոտորյալ ասք։ Մինչեւ երբ պիտի ձեզ հետ լինեմ, մինչեւ երբ պիտի ձեզ համբերեմ, նրան ինձ մոտ բերեք այստեղ։ Եվ Հիսուսը նրան սաստեց եւ դեպի նրանից դուրս եկավ եւ տղան նույն ժամին բժշկվեցավ։ Այն ժամանակ աշակերտներն առանձին Հիսուսի մոտ եկան եւ ասեցին. Մենք ինչու չկարողացանք անել նրան։ Իսուսն նրանց ասեց. Ձեր թերահավատության համար, որով հետև ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե մանանախի հատիչապ հավատք ունենակ, այս սարին ասեք փոխադրվի այստեղից այնտեղ եւ նա կփոխադրվի, եւ ոչինչ անկարելի չի լինի ձեզ համար։ Բայց այս ցեղը դուրս չի գալ, եթե ոչ աղօթքով եւ ծոմով։ Եվ երբ որ նրանք Գալիլեայի մեջման են գալիս, Հիսուսը նրանց ասեց. Մարտի որթին մարդկանց ձեռնը մատնվելու եւ նրանք սpanեն Եւ երրորդ օրը հարություն կառնե, եւ նրանք շատ տրտմեցան։ Եւ երբ որ նրանք Կապառնայում եկան, Երկդրամյան ու զողները Պետրոսի մոտ եկան եւ ասեցին. Ձեր wartapetը Երկդրամյանը ի՞նչ վճարում։ Նա ասեց. Ա այո։ Եւ երբ որ տունը մտավ, Հիսուսը նրանից առաջ սկսեց եւ ասեց. Քեզ ինչպես է երևում Սիմոն, Երկրի իշխանորներն ո՞մից են առնում հարկը, կամ տուրքը, իրանց worthinerիցը, թե օտարներիցը։ Պետրոսն ասեց նրան. Ոտարներիցը Հիսուսը նրան ասեց. «Ապա ուրեմն ազատ են ворթիները, բայց որpesի նրանց չգայթակղեսնենք, գնալ ծովը եւ կարթագցիր եւ առաջի դուրս եկող ձուկն առ, 베րանաբաս եւ մի սատեր կգտնես, այն արտուր նրանց իմ եւ քո տեղ»։ Ավետարանը ըստ Մատթեոսի, գլուխ 18։ Այն ժամում աշակերտները Հիսուսի մոտ եկան եւ ասեցին. «Ո՞վ է մեծ երկընքի արխայութիւն մեջ» Եվ իսուսն իջը մort մի երախականջելով նրան կանգնեցրեց նրանց մեջտեղը եւ ասեց ճշմարիտ ասում եմ ձեզ եթե դարձ չգակ եւ չլինի երախաների նման չեք մտնի երկնքի արքայությունը արդ ով որ իր անձ այս երախայի նման խոնարեսն է նա է մեծ երկնքի արքայության մեջ եւ ով որ մի այսպիսի երախանթունի իմ անունովը ինձ է ընդթունում Եվ ով որ գայթակղեսնա այս փոկրերից մեկին, որ հավատում են ինձ, ավելի լավ է նրան, որ մի է շի ժաղացի քառներով զիցը կախվի, եւ նա ծովի անդունդում ընկղմվի։ Ոայ աշխարհից գայթակղությունների համար, որովհետեւ պետք է որ գայթակղությունները գան, սակայն ոայ այն մարդին, որի զերովը կգա գայթակղությունը։ Եվ եթե քո ձերքը կամ քո ոսկի քեզ գայթակղեսնում է, կտրիր նրան եւ քեզանից դեն գցիր։ Լավ է քեզ կող կամ հաշմանդամ մտնել կյանքը քան թե երկու ձերկ եւ երկու ոդք ունենալ եւ հավիտենական կրակը գծվել եւ թե որ քո աչքը քեզ գաթակը գրեսնում է հանի ճնրան եւ քեզանից դեն գծիր լավ է քեզ մեկ աչքով մտնել կյանքը քան թե երկու աչք ունենալ եւ կրակի գեհենա գծվել զգուշացեք որ այս փոկերից մեկին չանարգեք որովհետեւ ասում եմ ձեզ որ նրանց հրեշտակներն երկընքում միշտ տեսնում են իմ հոր երեսը որ երկընքումն է որովհետև մարտի worth-ին եկավ, որ ապրեսնեք օրաձը։ Ինչպե՞ս է Երևուն ձեզ, եթե մի մարտի 100 ոչխար լինի, եւ նրանցից մեկը մոլորի, նա չի թողილ 99 ոչխարը սարերը եւ գնալ այն մոլորածին որոնել։ Եվ եթե լինի, որ գտնեն նրան, ճշմարիտ ասում եմ ձեզ, որ նրա վրա ավելի կուրախանա, քան թե այն 90 եւ 9-ի վրա, որ չեն մոլորած։ Այսպես ձեր հայրը, որ երկընքումն է, չի կամենում, որ այս փոքրներից մեկը կորչի։ Եթե քո եղբայրը քեզ դեմ մեղան չէ, գնա նրան հանդիմանիր, երբոր դու եւ նա միակ լինիք։ Եթե քեզ լսէ, քո եղբայրը շահեցիր, բայց եթե չլսէ, վեր առ մի կամ երկու ուրիշն էլ քեզ հետ, որովհետեւ երկու կամ երեք վկայբերանով ամեն բանը հաստատվի։ Բայց եթե նրանց էլ չլսէ, ասիջ եկեղեցուն։ Ապա եթե եկեղեցուն էլ չլսէ, դո լինի քեզ համար ինչպես Հետանոս եւ Մաքսավոր։ Ճշմարիտ ասում եմ ձեզ։ Ինչ որ երկրի վրա կապեք, երկընքումն էլ կապված կլինի։ Եվ ինչ որ երկրի վրա արցակեք, երկընքումն էլ արցակված կլինի։ Դարձյալ ասում եմ ձեզ, եթե ձեզանից երկուսը երկրի վրա միաբանվեն, ամեն ինչ բանի համար որ ընտրեն, կլինի նրանց իմ հորիցն, որ երկընքումն է։ Որովհետև ուր որ երկու կամ 3 հոգի իմ անունովը ժողոված լինեն, ես այնտեղ նրանց մեջ եմ։ Այն ժամանակ Պետրոսը նրա մոտ գալով ասեց. Տեր, Քանի անգամ եթե իմ եղբայրն ինձ դեմ մեղ կանե, ես ներեմ նրան։ Մինչև 7 անգամ։ Հիսուսը նրան ասեց. Չեմ ասում քեզ մինչև 7 անգամ, այլ մինչև 70-ը անգամ 7-ը։ Սա համար երկնքի արքայությունը նմանվեցավ մի թակավուր մարտի, որ ուզեց իր цаռաների հետ հաշիվ տեսնել։ Եվ երբ որ սկսեց հաշիվը տեսնել, նրա մոտ մեկը ելվեցավ 10000 քանքար պարտական, բայց որովհետև չուներ վճարելու։ Նրա տերը հրամայեց, որ նա՝ երնարակին, եւ նրա ворթիները, եւ ամեն ինչ որ ուներ ծախվի եւ པարտքը վճարվի։ Եւ ծառան էլ երեսի վրա անկնելով երկրպագում էր նրան եւ ասում. Տեր, համբերիր ինձ համար եւ բոլորը կհատուցանեմ քեզ։ Տերն էլ գթած այն ծառայի վրա, նրան արցակեց եւ པարտքն էլ շնորեց նրան։ Եւ երբ որ այն ծառան դուրս եկավ, իշ ծառայակիցներից մեկին գտավ։ म, որ իրան 100 դահեկան էր պարտական եւ նրան բռնած խիղճում էր եւ ասում Վճարերից ինչ որ պարտական ես հիմա նրա այն ցարահագից հնրա ոտներն ընկավ նրան աղաչում էր եւ ասում Համբերիր ինձ համար եւ բոլորը կհատուցանեմ քեզ բայց նա չէր կամենում այլ գնաց նրան գցես բանդը ոչ է որ պարտքը վճարի երբ որ նրա ցարահագիցները տեսան եղած բաները շատ դրդմեցան եւ եկան իրան ստիրոճը հայտնեցին բոլոր եղածը Անջամանակ նրա տերը մոտը կանչեց նրան եւ ասեց. Չար цаրա, ես այն բոլոր པարտքը շնորեցի քեզ, որովհետեւ դու աղաչեցիր ինձ։ Պետք չէր, որ դու էլ քո цаրայիցին ողորմեիր, ինչպես որ ես էլ քեզ ողորմեցի։ եւ նրա տերը բարկանալով նրան մատնեց դահիճներին, ոչ թե որ բոլոր པարտքը վճարե նրան։ Այսպես էլ ինքնա որ հայրը կանե ձես, եթե դու ամեն մեկը դիր եղբորը ձեր բոլոր սրտիցը չթողեք նրանց հանցանքը։ Օվետարան ըստ Մատթեոսի գլուխ 19-րդ։ Եվ եղավ, երբ որ Հիսուսը այս խոսքերը վերջացրեց, Գալիլայիցը վեր կացավ Հրեաստանի սահմաններն եկավ Ղորդանանի այն կողմը։ Եվ շատ ժողովուրդներ նրա յետևից գնացին, և նրանց այդտեղ բժշկեց։ Եվ Փարիսեցիները նրա մոտ եկան, և նրան փորձելով ասում էին նրան. «Արժան է արդյոք մարդը, որ իր կինն ար차կե ամեն որևէ պատճառի համար»։ Նա էլ պատասխանեց և ասեց նրանց. Չէի կարթացել, թե նա որ սկզբիցն ստեղծեց Արու եւ Էկ ստեղծեց նրանց եւ ասեց. Սրահ համար մարդ կթողե հայրը եւ մայրը եւ իր կնոջը կհարի եւ երկուսը կլինեն մեկ մարմին, որովհետեւ այլևս երկու չեն, այլ մեկ մարմին։ Իարդ այն որ Աստված միավորեց, թող մարդը չբաժանե։ Նրան ասացին. <a>Ապա ինչու՞ Մովսեսը պատվիրեց մեզ արծակման թուղթալ եւ արծակել նրան։ Նրանց ասաց, թե Մովսեսը ձեր քարսրտության համար հրաման տված ես ձեր քնիկներին արթացնելու, բայց սկզբիցն այնպես չեղավ։ Եվ ես ասում եմ ձեզ, թե ամեն ով որ իր քինն արթացե առանց բորնկության պատճառի, եւ ուրիշն առնե, շնություն է գործում, եւ արթակվածն առնողը շնություն է գործում։ Իրան աշհակերտները նրան ասեցին. եթե այդպես է, մարտի բանակ ընկան հետ, լավ չի ամուսնանալ։ Նայլ ասես նրանց։ Ամենքը չենք տանում այդ բանը, բայց որոնց որ տրված է, որովհետև կան ներքինիներ, որ մոր որովայնից այնպես են ծնվել, եւ կան ներքինիներ, որ մարդկանցից են ներքինացրվել, եւ կան ներքինիներ, որ իրանց ներքինացրին երկնքի արքայության համար, ով որ կարող է տանել, թուղտանի։ Այն ժամանակ երեխաներ բերվեցան նրա մոտ, որ ձեռքերը դնե նրանց վրա եւ աղոթք անէ։ Իսկ աշակերտները հանդիմանում էին նրանց, բայց Հիսուսն ասեց. Թույլտավ եկայ դերիխաներին եւ դրանց մի արքելեկ ինձ մոտ գալ, որովհետեւ այդписիներին է երկնքի արքայությունը եւ նրանց վրա ձեռք դրավ եւ այնտեղից գնաց։ Եւ ահա Մեկն եկավ նրա մոտ եւ ասեց. Բարի վարդապետ, ի՞նչ բարի գործ գործեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Նայլ ասեց նրան. Ինչու ես ինձ բարի ասում։ Ո՞վ ոք է բարի, բայց միայն Մեկն, Աստված։ Իսկ թե որ կամիս կյանքը մտնել պահիր ጳձլյանքները։ Նրան ասեց. Որոնք։ Հիսուսն ել ասեց. Սրանք՝ մի սաներ, մի շնար, մի գողանար, մի սուրտ վկայեր, պատվիր քո հորը եւ քո մորը եւ սիրիր քո ունկերին քո կո անձիպես։ Պատանին նրան ասեց. Այդ ամենն իմ երախալույցս պահեցի, ել ինչ բանով եմ պակաս։ Հիսուսը նրան ասեց. Եթե կամենում ես կատարյալ լինել, գնա ունեց հասնելը ծախիր եւ ծուրախքատներին եւ ցանկ ունենաս երկընքումը։ Եվ եկ հետևից ինձ։ Երբ որ Պատանին այս խոսքերը լսեց, տրտմաց գնաց, որովհետև շատ ստասվածք ուներ։ Հիսուսն էլ ասեց իր աշակերտներին. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ հարուստը դժվար կմտնի երկնքի արkhայությունը, բայց դársյալ ասում եմ ձեզ, ավելի հեշտ է, որ մի ուղտ ասեղի ցակովն անցնի, քան թե մի հարուստն ասու արkhայությունը մտնի»։ Եվ նրա աշակերտները երբ որ լսեցին, շատ զարմացան եւ ասեցին. Աբա ու վկալորը փրկվել։ Հիսուսն էլ նրանց մտիկ տալով ասեց. Մարդկանց կողմանը դա անկարելի է, բայց Աստծո կողմանը ամեն բան կարելի է։ Այն ժամանակ Պետրոսը պատասխանեց եւ ասեց նրան. Ահա մենք ամեն բաներ թողեցինք եւ քո յետևից եկանք։ Հիմա ի՞նչ կլինի մեզ։ Հիսուսն էլ ասեց նրանց. Ճշմարիտ ասում եմ ձեզ

Ավետարան ըստ Մատթեոսի գլուխ 20-րդ։ Որովհետև նման է երկնքի արքայությունը մի տանուտեր մարտի, որ առավոտանց կանուղ դուրս եկավ իր այգու համար մշակներ բռնելու։ Եվ մշակների հետ օրը մի դահեկանի խոսելով նրանց ուղարկեց իր այգին։ Եվ ժամը 3-ի մոտ դուրս եկավ ուրիշներ տեսավ, որ հրաπαրագում પરાպ կանգնել էին։ Նրանց էլ ասեց. «Դուք էլ գնացեք այգին, և ինչ որ արժան է կտամ ձեզ»։ Նրանք էլ գնացին։ Վեծին, առավ, եվ դարձյալ ժամը 6-ին եւ 9-ին դուրս գալով նույնպես արավ։ Եվ ժամը 11-ին մոտել դուրս գալով ուրիշները գտավ պարապկանաց եւ ասեց նրանց։ Ինչու եք այստեղ բոլոր օրը պարապկաննել։ Նրան ասեցին, որովհետեւ ոչ ոք մեզ չվ չվարձեց։ Նրանց ասեց. «Դուք էլ գնացեք այգին եւ ինչ որ արժան է, կառնեք»։ Եվ երբ որ իրիկուն եղավ, այգուտերն իր տան վերակացույն ասեց։ Մշակներին կանչիր եւ նրանց վարձ կտուր։ Հետիններիցն սկսас ոչ թե առաջինները, եւ ժամը 11-ինները գալով՝ մի միդահեկան առան։ Առաջիներն էլ եկան եւ կարծեցին, թե ավելի կառնեն, եւ նրանք էլ մի միդահեկան առան։ Բայց երբ որ առան, տանտիրոջիցը տրտընջում էին եւ ասում. «Թե այդ հետինները մեկ ժամ գործեցին, եւ դրանց մեծ հետ հավասար արար իր, որ օրի ծանրությունը եւ տակությունը քաշեցին»։ Նա էլ պատասխանեց նրանցից մեկին եւ ասեց. «Ընկեր, Ես չեմ զրկում քեզ։ Չէ որ դու ինքդ մի դահեկանի համաձայնեցիր։ Քոնը առ ու գնա։ Բայց ես ուզում եմ, որ այս հետինին տամ ինչպես քեզ։ Կամ թե ես իշխանություն չունեմ անելու ինչ որ ուզեմ իմ ստասվածքին։ Կամ թե քո աչքը չար է, որ ես բարեր արեմ։ Այսպես հետիներն առաջինք կլինեն եւ առաջիներն հետինգ, որովհետեւ շատերն են կանչված, բայց քչերն են ընտրված։ Երբ որ Հիսուսը վեր էր եր ելում Երուսաղեմ, 12 աշակերտներն առանձին իր հետ առավ ճանապարհ ումը եւ ասեց նրանց. Ահա վեր ենք ելում Երուսաղեմ եւ մարտի որդին կմատնվի քահանայպետերին եւ դպիժներին եւ կդատապարտեն նրան մահով եւ կմատնեն նրան հեթանոսներին, խայտարակելու եւ ծեծելու եւ խաչանելու եւ նա երրորդ օրը հարություն կառնեմ։ Այն ժամանակ Զեբեդեայի որդին ծմայրը իր որդինս հետ նրան մոտ եկավ, երկրպագեց եւ նրանից մի բան խնդրեց։ Նա ասեց նրան. Ինչ ես ուզում։ Նրան ասեց. Ասիր, որ իմ այս երկու ործիքը նստեն մեկը քո կո աճ կողմը եւ մեկը ձախ կողմը քո կո արքայությունումը։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց. Դուք չգիտեք թե ինչ եք խնդրում։ Կարող եկա այն բաժակը խմել, որ ես եմ խմելու, կամ այն մկրտությունովը մկրտվել, որ ես եմ մկրտվելու։ Նրան ասեցին՝ կարող ենք։ Եվ նա ասեց նրանց. Իմ բաժակը կխմեք, եւ այն մկրտությունովն, որ ես պիտի մկրտվեմ կը մկրտվեք, բայց իմ աճ եւ ցախ կողմը նստեցնել նիմը չէ տալ, այլ նրանց, որ իմ հորիցը պատրաստված է։ Եվ այն տասներին, երբ որ լսեցին, նեղացան այն երկու եղբայրս վրա։ Հիսուսն էլ նրանց իրանց իրանց իրան մոտ կանչելով ասեց. Գիտեք, որ ազգերի իշխանները տիրում են նրանց վրա, եւ մեծամեծները իշխում են նրանց վրա բայց այնպես չլինի ձեր մեջ, այլ ձեզանից ով որ կամենա մեզ լինել, թող ձեզ ծառա լինի։ Եվ ձեզանից ով որ կամենա առաջին լինել, թող ձեզ ծառա լինի։ Ինչպես մարդի որդին չեկա, որ իրան ծառա են, այլ որ ինքը ծառա է եւ շատերի փողանակ իրանձը ֆրկանք տա։ Եվ երբ եր, որ նրանք Երիկովիցը դուրս եկան, շատ ժողովուրդներ գնացին նրա յետևից։ Եվ ահա երկու կույր անճանապարի վրա նստած էին։ Երբ որ լսեցին, թե Հիսուսն է անցկenum, աղաղակեցին եւ ասեցին. Ողորմիր մեզ, Տեր, Դավիթի որդի: Իսկ ամբողը հանդիմանեց նրանց, որ լռեն, բայց նրանք էլ առավել էին աղաղակում եւ ասում. Ողորմիր մեզ, Տեր, Դավիթի որդի: Եւ Հիսուսը կանգնեց, կանչեց նրանց եւ ասեց. Ինչ եք ուզում որ անեմ ձեզ: Նրան ասեցին. Տեր, որ մեր աչքերը բացվին: Ի Հիսուսն ել գտած, նրանց աչքերին դիպավ եւ շուտով տեսան նրանց աչքերը եւ նրանք գնացին նրա յետևից։ Ավետարանը ըստ Մատթեոսի գլուխ 21-րդ։ Եվ երբ որ Երուսաղեմին մտեցամ եւ Բեթփագե եկան Զիթենիա ցարի մոտ, այն ժամանակ Հիսուսը երկու աշակերտ ուղարկեց եւ ասեց նրանց. Գնացեք այդ յուղը, որ ծեր առաջնեմ եւ շուտով այնտեղ մի աշկը գտնեք կապած։ Եվ մի ավանակ նրա հետ։ Արցակեցեք, բերեք ինձ մոտ։ Եվ եթե մեկը բան ասեց ասեցես, ասացեք, թե նրանք tiroջը պետք են, եւ նա շուտով կուղարկի նրանց։ Բայց այս ամենը եղավ, որ կտարվի մարկարայի ձեռով խոսվածը, որ ասում է. ասացեք Սիոնի աղջկանը. «Ահա կո Թագավորը քեզ մոտ է գալիս»։ Հես եւ իշն ու ավանակի խուրակը հետացած։ Աշակերտներն էլ գնացին եւ ալին, ինչպես որ Հիսուսը հրամայեց նրանց։ Եշեի վաղանագբերին եւ իրանց հանդերսները նրանց վրա գցեցին եւ նա նրանց վրանը ցտեց։ Եվ խիստ շաճ ժողովուրդներ իրանց հանդերսները ճանապարի վրա փրրեցին։ Ուրիշներն էլ цаրերից է ճուղեր էին կտրում եւ ճանապարուն փռում։ Եվ առաջից եւ ետևից գնացող ժողովուրդները աղաղակում էին եւ ասում. Օվսաննա Դավիթի որդուն, օռնյալը տիրոջ անունով եկողը, օվսաննա բարձունքներում։ Երբ որ նա Երուսաղեմ մտավ, բոլոր քաղաքը դղրդաց եւ ասեց. Սա ով է, եւ ժողովուրդներն ասում էին. Սա Հիսուս Մարքարեն է, Գալիլեայի Նազարեթիցը։ եւ Հիսուսը մտավ աստո տաճարը, եւ դուրս հարավ տաճարի մեջ բոլոր ծախողներին եւ առնողներին եւ փող փոխողների սեղանները եւ աղավնի ծախողների աթորները կորցանեց։ եւ ասեց նրանց. Գրված է. Իմ տունը աղօթքի տուն պիտի գոչվէ։ Եվ դուք ավազակների առերը կարել դրան։ Եվ տաճարի մեջ ծույրեր եւ քաղեր եկան նրա մոտ, եւ նա նրանց բժշկեց։ Երբ որ քահանայպետները եւ դպիրները տեսան այն հրաշքները, որ արավ, եւ այն երեխաներին էլ տաճարում նաղաղակելիս, եւ ասելիս՝ «Օվսաննա Դավիթի որդուն» նեղացան, եւ ասացին նրան. «Լսում ես դրանք ինչ են ասում»։ Հիսուսն էլ ասեց նրանց. «Այո, Դուք երբեք չեք կարդացել, թե մանուկների եւ կատնակերների berenից օրհնություն կատարեցիր։ եւ նա նրանց թողելով նրան։ գնաց քաղաքից դուրս։ Բեթանիա եւ գիշերն այնտեղ մնաց։ եւ առավոտանց երբ որ ետ էր դառնում քաղաքը, սովեց։ եւ այն ճանապարհի վրա, մի ծզենի տեսնելով, գնաց նրա մոտ եւ նրա վրա մի բան չգտավ, բայց միայն տերև։ եւ նրան ասեց. «Աйлևս քեզանից բտուղ չլենի հավիդյան»։ Թզենին եվ թզենին իսկույն ճորացավ։ Եվ աշակերտները տեսնելով զարմացան եւ ասեցին. «Ինչպե՞ս թզենին իսկույն ճորացավ»։ Հիսուսն էր պատասխանեց եւ ասեց նրանց. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե որ հավatք ունենակ եւ չերկմտիք, ոչ թե միայն կանեիք թզենին եղածը, այլ թե որ այդ սարին էլ ասեք, վեր կա ձിവն գիրծովը կլինի»։ Եվ ամեն ինչ որ աղոթքի մեջ խնդրեք, հավատալով, կառնեք։ Եվ երբ որ եկավ տաճարը, նա սովորեցնելիս քահանայպետները եւ ժողովրդի ծերերը նրա մոտ եկան եւ ասեցին. Ինչ իշխանություն ով է անում այս բաները եւ ո՞վը տվավ քեզ այդ իշխանությունը։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց. Ես ել զեզանից մեկ բան կհարցնեմ։ Եթե այն ինձ ասեք, ես ել ձեզ կասեմ թե ինչ իշխանությունով եմ անում այս բաները։ Հովանեսի մկրտությունը որտեղից էջ երկնքից թե մարդկանցից։ Եվ նրանք իրանց մեջ միտք էին անում եւ ասում. Եթե ասենք երկանկից, կասեմ ես, ապա ինչու՞ չհավատացիկ նրան։ Իսկ եթե ասենք մարդկանցից, ժողովրդիցը վախենում ենք, որովհետեւ ամենքը Հովանեսին մարկարեի տեղ են ընդունում եւ պատասխանեցին Հիսուսին եւ ասեցին. Չգիտենք։ Նա նրանց ասեց. Ես էլ չեմ ասիլ ձեզ, թե ինչ իշխանությունով եմ անում այս բաները, բայց ինչպես է երևում ձեզ, մի մարդ երկու word-ի ուներ։ Եվ եկավ առաջինին ասեց. Որդի, գնա այսօր իմ այգումը բան արա։ Նա ի լ պատասխանեց եւ ասեց. Չեմ կամենում, բայց հետո շղճած եւ գնաց։ Եւ միューズի մոտ գնաց եւ ասեց. Աինբես։ Նա ի լ պատասխանեց եւ ասեց. Կգնամ, տեր։ Եւ չգնաց։ Հիմա ես երկուսից ո՞րն արավ հոր կամքը։ Նրան ասեցին. Առաջինը Հիսուսը նրանց ասեց. Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ մաքսավորները եւ պորնիկները ձեզանից առաշ կմտնեն ասուարկայությունը, որովհետեւ Հովանեսն եկավ ձեզ մոտ արդարության ճանապարով եւ չհավատացին նրան, բայց մաքսավորները եւ պորնիկները հավատացին նրան, եւ դուք տեսնելով չզղջացիք հետո, որ հավատակներան։ Մի ուրիշ առակ լսեցեք. Մի տան ուտեր մարդ կա, որ Ագիտ ընկես եւ նրան ցանգով պատեց։ Եւ նրան մեջ հնձան փորեց եւ աշտալակշինեց եւ տվավ նրան մշակների եւ գնաց հերու աշխար։ Եւ երբ որ պատղի ժամանակը մտեցավ, ուղարկեց իր ծառաները մշակների մոտ ներապտուղներն առնելու։ Եւ մշակները ներածառաներին բռնեցին, մեկին տանջեցին, մեկին սպանեցին, մեկին քարկուցեցին։ Դարcial ուղարկեց ուրիշ ծառաներ arachinերից շատ եւ նրանցլ այնպես արին։ Верջապես իր වորթուն նրանց մոտ ուղարկեց ասելով՝ «Իմ වորթուց կամաչեն»։ Բայց մշակներն ворթուն տեսնելով իրանք իրանք ասեցին՝ «Սա է ժառանգը, եկեք սրան սپانենք եւ նրա ժառանգությանը տիրենք»։ Եվ բռնեցին նրան, այգուցը դուրս հանեցին եւ սپانեցին։ Արդ երբ որ ան այգուտերը գա, ի՞նչ կան այն մշակներին, նրան ասեցին՝ «Չարերին չարաչար կործնէ եւ այգին կտա ուրիշ մշակների» որ պատուգները կտան նրան իրան ժամանակներումը Հիսուսը նրանց ասեց Դուք երբեք չեք, չեք կարթացել գրքումը այն քարը որ շինողներն անարգեցին նա իԵվանգիլի գلول Սա տիրոջից է եղավ եւ մեր աշխարհի առաջին ժառանալի է Սրա համար ասում եմ ձեզ որ աստու արքայությունը ձեզանից վեր կառնուվի եւ մի ազգի կտրվի որ նրա պատուգներ կբերե եւ այս քարի վրա անկնողը կփշերվի եւ ունwra որն անկնի կճարթե նրան Եվ երբ քահանայապետները եւ փարիսեցիները նրան առակները լսեցին, հասկացան, որ իրանց համար է ասում, եւ ուզում էին, որ բռնեն նրան, բայց ժողովուրդներիցը վախեցան, որովհետեւ նրան մարկալեի տեղ էին ընդունում։ Ավետարանը ըստ Մատթեոսի, գլուխ 22։ -որդ. Եվ Հիսուսը պատասխանեց եւ դարձյալ խոսեց նրանց հետ առակներով, ասելով. Երկընքի արխայությունը նմանեցավ մի թակաւոր մարտի, որ իր worth-un հարսանիք հարավ։ Եվ իշ ծառաներն ուղարկեց, որ հարսանեքի կանչեն հราวիրվածներին, եւ նրանք չկամեցան գալ։ Դարcial ուրիշ ծառաներ ուղարկեց եւ ասեց. Ասեցեք հราวիրվածներին. «Ահա իմ ճաշը պատրաստ դեցի, իմ արճարները եւ մսացունները մορթված են, եւ բոլորը պատրաստ է, եկեք հարսանեք»։ Իսկ նրանք անհոգ լինելով գնացին մեկ ներարտը, մյուս ներարեֆտերին։ Եվ մնացածները բռնելին նրա ցարաներին նախատեցին եւ սպանեցին։ Բայց Թակավորը լսելով բարկացավ եւ իր զորքն ուղարկեց այն սպանողներին սատկեսրեց եւ նրանց խաղակնայրեց։ Այն ժամանակ իր ցարաներին ասեց. Հարսանիցը պատրաստ է, բայց հրավիրվածներն արժանի չէին։ Արդ գնացեք դեպի ճանապարհների անցքերը եւ ում որըլ գտնեք, կանչեցեք հարսանիցը։ Եվ այն цаրաները դուրս գնացին ճանապարհները եւ ժողովեցին ամենին, ում որ գտան, չարը եւ բարին, եւ հարսանիքը բազմականերով լցվեցավ։ Բայց երբ որ թակաւորը մտավ, որ բազմականերին մտի կանէ, այնտեղ մի մարտ տեսավ, հարսանիքի հանդերձներ չհակած, եւ նրան ասեց. «Ընկեր, ինչպե՞ս մտար այստեղ, որ հարսանիքի հանդերձ չունես» եւ նա պատասխացավ. «Այն ժամանակ թակաւորն ասեց цаրաներին.

Երዋսսո ճանապարհը սովորեսնում ես ճշմարտությունով։ Եվ ոչ մի մարդից հոգս չունես, որովհետև մարդի երեսպաշտություն չես անում։ Արդասիր ես, ինչպես է Երևում քեզ, Կայսրին հարկ տալ պետք է, թե՞ չե։ Եվ Հիսուսը նրանց չարությունն իմանալով ասեց. «Ինչու եք փորսում ինձ, գեղձավորներ։ Ցույց տվեք ինձ հարկի տակը և նրանք մի դահեկամբերին տվին նրան»։ Եվ նրանց ասեց. «Այս պատկերը կամ գիրը ումն է»։ Ոսեցիներան։ Կայսեր։ Այն ժամանակ ասեց. Ուրեմն կայսերին կայցերին է կայսերին տվեք, եւ աստունը աստուն։ եւ լսելով զարմացան, եւ նրան թողեցին, գնացին։ Այնօր Սադուկեցիները նրա մոտ եկան, որ ասում էին, թե հարություն չկա, եւ նրան հարցրին, եւ ասեցին. Վարդապետ, Մովսեսն ասաց, եթե մի մարդ առանձ ցավակի մեռնէ, թող նրա եղբայրը ներակին նառնէ, եւ իր եղբոր համար զավակ հարուցանէ։ Հիմա մեզ մոտ 7-ը եղբայր կային, եւ առաջինը կինն առավ եւ մեռավ։ Եւ որովհետեւ զավակ չուներ, իրան կինը <th>թողեց իր եղբորը, այնպես էլ երկրորդ եղբայրը եւ երրորդը, ոչ իինչ վեցերորդը։ Եւ ամենից հետո կինը մեռավ։ Հիմա հարությունում ան 7-ից որին կլինիկին, որովհետեւ ամենքն նրան առան։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց. «Մոլորվացեք, որ չգիտեք գիշքերը»։ Եւ ոչ իաշ զորությունը որովհետև հարությունս ոչ կին են առնում եւ ոչ մարտի գնում այլ երկնքում աստուհրեշտակների նման են իսկ մեռելների հարություն առնելու համար չէք կարդացել այն աստվածանից ձեզ խոսվածը որ ասում է Ես եմ Աբราհամի աստվածը եւ Իսահակի աստվածը եւ Հակոբի աստվածը աստված մեռելների աստված չէ այլ կենթանիների եւ ժողովուրդները լսելով զարմանում էին նրա ավարտապետության վրա Բայց փարիսեցիներին երբ որ լսեցին, թե Սադուկեցիներին ապապանձեցրեց, հավաքվեցան մեկտեղ։ Եվ նրանցից մեկը մի օրինական հարցeresis փորձելով նրան եւ ասեց. Վարդապետ, որ պատվիրանքն է մեծ օրենքումը։ Հիսուսն ելասես նրան. Սիրի՛ր քո Տերն աստուն, քո բոլոր սրտովը, քո բոլոր անձովը եւ քո բոլոր մտքովը։ Սա է առաջին եւ մեծ պատվիրանքը։ Երկրորդն էլ սրանոման. Սիրի՛ր քոնկերին քո անձիպես։ Այս երկու patriarch-ից կախված են բոլոր օրենքը եւ մարգարեքը։ Եւ երբ որ փարսեցիները հավակված էին, Հիսուսը նրանցից հարցրեց եւ ասեց. «Ձեզ ինչպես է Երևում Քրիստոսի համար։ Նա ո՞ն worth-ին է»։ Նրանք ասեցին. «Դավիթի»։ Նրանց ասեց. «Ապա ինչպես Դավիթը հոգով նրան տեր է կոչում», ասելով. «Տերն իմ ծiroշն ասեց. Իմ աշկող մը նստիր, ոչ էլ քո աշնամիները քո wotների պատվանդան դնեմ»։ আর եթե Դավիթը նրան տեր է կոչում, նա ինչպես է նրա worth-ը։ Եվ ոչ ոք չեր կարողանում մի բան պատասխան տալ նրան։ Եվ այն օրից հետո էլ մեկը չեր համարձակում նրանից մի բան հարցնելու։ Ավետարանը ըստ Մատթեոսի, գլուխ 23-րդ։ Այն ժամանակ Հիսուսը ժողովուրդների եւ իր աշակերտների հետ խոսեց ասեց, սեսի, եւ ասեց. Մովսեսի աթորի վրա դպիժները եւ փարիսեցիները նստեցին։ Արդ ինչեր որ ասեն զեզ պահել, պահեցեք եւ արեք, բայց նրանց գործերի պես մի անեք, որովհետեւ ասում են, բայց չեն անում, որովհետեւ ծանր եւ դժվարագին բեռներ են կապում եւ դնում մարդկանց ուսերին, բայց իրանց մատովը չեն ուզում շարժել նրանց։ Եվ իրանց բոլոր գործերն անում են մարդկանց երևելու համար, իրանց գերապանակները լայնացնում են եւ իրանց հանդերսի խղանսկերը մեծացնում։ Սիրում են ինտրիկներում ն առաջին բազ մոծը։ Եվ ժողովարաներուն առաջին աթորները, եւ, և փողոցների մեջ բարևները, եւ մարդկանցից ռաբի ռաբիկոչֆելը։ Բայց դուք ռաբի չկանչեք, որովհետեւ Մենքն է ձեր ուսուցիչը, Քրիստոսը։ Եվ դուք ամենքդ իղպայրքեք։ Եվ երկրից վրա մեկին ձեզ հայր չկանչեք, որովհետեւ Մենքն է ձեր հայրը, նա որ երկնքումն է։ Ոչ էլ ուսուցիչներ կանչվեցեք, որովհետեւ Մենքն է ձեր ուսուցիչը, Քրիստոսը։ Եվ ձեզանից մեծը թող ձեր ծառան լինի ով որ իր անձը բարձրացնե կխոնարվի եւ ով որ իր անձը խոնարեսնե կբարձրանա Իսկ վայ ձեզ դպիժներ եւ փարսեցիներ գեղծավորներ որ փակում է երկնքի արխայությունը մարդկանց առաջին որ ինքներդ չեք մտնում եւ մտնողներին էլ ցույց չեք տալիս մտնել վայ ձեզ դպիժներ եւ փարսեցիներ գեղծավորներ որ ուտում եք ворփե վայրիների տները եւ պատճառանքով երկար աղոտ կանում նրա համար ավելի դատապարտություն կստանাক վայ զես դպիժների եւ փարսեցիներ գեղծավորներ որ շուրը կգαλλիս ծოვნու ցամակը որ մեկը նորահավատ անեք եւ երբոր լինում է նրան զեզանից երկու տակ ավելի գեհենի ворթի եկանում վայ զես քույր առաջնորդներ որ ասում եք ով որ տաճարოვნ երթում անե մի բան չէ բայց ո՞վ որ տաճարի ոսկովն իերթում անէ, պարտական է։, է հիմարներ եւ քույրեր, ո՞րն է արդյոք ավելի մեծ՝ ոսկին թե տաճարը, որ սրբում է ոսկուն։ եւ ո՞վ որ սեղանովն իերթում անէ, մի բան չէ, բայց ո՞վ որ նրա վրա լինող պատարակովն իերթում անէ, պարտական է։, է հիմարներ եւ քույրեր, ո՞րն է արդյոք ավելի մեծ՝ պատարակը թե սեղանը, որ սրբում է պատարակին։ Արցեգանովն երթումանողը նրանով եւ այն բոլոր բաներովն է երթումանում, որ նրա վրա են։ Եւ տաճարովն երթումանողը նրանով եւ նրանում բնակողովն է երթումանում։ Եւ երկնքովն երթումանողը Աստուածաթոռովն է երթումանում եւ նրա վրա նստողովը։ Ոայ զես դպիժներ եւ փարուսեցիներ, գեղծավորներ, որ անանուխի եւ սամիթի եւ ճամանի տասնորթը տալիս եք։ Եվ թողու՞մ եք օրենքի ցաներ, ծան ցաներ բաները, դատաստանը եւ ողորմությունը եւ հավատքը։ Սա պետքեր անել եւ այն չթողել։ Կույր առաջնորդներ, որ մժեղը քամում եք, բայց ուխտը կուլ եք տալիս։ Ոայ ձեզ դպիժներ եւ փարիսեցիներ, կեղծավորներ, որ մաքրում եք բաժակի եւ սկավառակի դրսի կողմը, բայց ներսեվ անց լիքն եք հափշտակությունով եւ անիրավությունով։ Կույր փարիսեցինի Արոչ մաքրիր բաժակի եւ սկավառակի մեջը, որ նրանց դուրսն էլ մաքուր լինի։ Ոայ ձեզ դպիժներ եւ փարիսեցիներ, կեղծավորներ, որ նման եք ծեփաց գերեզմանների, որ դրսեվանս գեղեցիկ են Երևում, բայց ներսեվանս լիքն են մռելների ողսկորներով եւ ամեն պղծությունով։ Աինպես էլ դուք, դրսեվանս արթար եք Երևում մարդկանց, բայց ներսեվանս լիքն եք կեղծավորությունով եւ անօրենությունով։ Ոայ զես դպիղների եւ փարոսեցիներ, կեղծավորներ, որ մարկարեների տապաները շինում եք եւ արթաների գերեզմանները զարդարում։ Եւ ասում եք, եթե մենք լինեինք մեր հայրերի օրերում, մասնակից չէինք լինել նրանց այդ մարկարեների արյունին։ Ուրեմն դուք ձեր մասին վկայում եք, թե worthիկ եք մարկարեների սփանողների, եւ դուք ձեր հայրերի ճապելը սրեք։ Օթեր, իջերի զավակներ, Դուք ինչպես եք փախչելու ゲհենի դատաստանիցը դրա համար ահա ես ձեզ մոտ մարգարաներ եւ իմաստուններ եւ դպիրներ կուղարկեմ եւ նրանցից կսpanեք եւ կղխաչեք եւ նրանցից ձեր ժողովարաններում կտանջեք եւ քաղաքից քաղակ կհալացեք որբեսի ձեզ վրա գա ամեն արթար արյուն որ երկրի վրա թափել է արթար աբելի արյունիցը ոչ միեւ բարաքեայի որդի զաքարիայի արյունը որին սpanեցիք տաճարի եւ սեղանի մեջտեղը Ճշմարիտ ասում եմ ձեզ, այս բոլորը կգա այս ազգի վրա։ Երուսաղեմ, Երուսաղեմ, մարգարեները կողothor, եւ քեզ մոտ ուղարկվածները քարկոցող։ Քանի անգամ կամ կամեցաք, որ երեխաները ժողովել, ինչպես հավը ժողովում էր ձակերը թևերի տակը, եւ դուք չկամեցաք։ Ահա ձեր տունն ավերված կթողվի ձեզ, որովհետեւ ասում եմ ձեզ, թե այսուհետեւ չեք տեսնիլ ինձ, ոչ էլ որ ասեք օրհնյալ է տիրոջ անունով եկողը։ Ավետարան ըստ Մաթեոսի գլուխ 24-րդ։ Եվ Հիսուսը դուրս եկած գնում էր տաճարիցը։ Եվ աշակերտները մոտ եկան, որ ցույց տան նրան տաճարի շինվածքը։ Հիսուսն էլ պատասխանեցի վասեց նրանց։ Չէ՞ք տեսնում այត ամենը։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, այտեղ քար քարի վրա չի թողվել որཅքան դվի։ Եվ երբ ֆորնաձիթանյան цаři վրա նստած էր, աշակերտներն առանձին նրա մոտ եկան եւ ասեցին. Ասիր մեզ Այդ երբ կլինի, եւ ի՞նչ կլինի քո գալասիան եւ աշխարհքից վերջին նշանը։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց. Զգուշացեք, որ մեկը ձեզ շփափի, որովհետեւ շատերը կգան իմանունովը եւ կասեն. Ես եմ Քրիստոսը, եւ շատերին կողորեսնեն։ Պատերազմներ եւ պատերազմների համբավներ կը լսեք։ Զգուշացեք, որ չշփոթվեք, որովհետեւ ամենը պետք է լինի, բայց դեռ վերջը չէ որովհետև ազգազգի վրա վերկը կենա եւ թակավորություն թակավորության վրա եւ սովեր կլինին եւ մահտարաժաններ եւ տեղտեղ երկրաշարժություններ կլինին բայց այս ամենը ցավերի սկիզբն է այն ժամանակ դեզ նեղության կմատնեն եւ ձեզ կսπονեն եւ իմ անունի համար ամեն ազգերից աթվաս կլենիկ եւ այն ժամանակ շատերը կգայթակղին եւ իրար կմատնեն եւ իրար կ قاتեն եւ շատ սուտ մարգարներ դուրս կգան Եվ շատերին կողողրեսնեն։ Եվ անօրենության շտանալու պատառովը շատերի սերը կսարճի։ Բայց ով որ ոչ միջև վերջը համբերը նա կփրկվի։ Եվ արխայության այս ավետարանը բոլորդ ի զերկումը կխարոզվի ամեն հეთանոսներին վկայություն լինելու համար եւ այն ժամանակ կգա վերջը։ Արդի երբ որ տեսնեք ավերածի պղծությունը, Դանիել Մարկարեի ձեռով ասվածը, սրբության տեղը մկանած, կարդացողը մտածի։ Այն ժամանակ նրանք, որ հրեաստանուն են, թող փաղջեն սալերը, ով որ կտուրի վրա լինի, թող վար չգա մի բան վեր առնելու իր տանիցը։ Եվ ով որ հանդունն է, թող իջ չդառնա իր հանդերձները վեր առնելու։ Բայց վայ այն օրը հղիներին եւ ծից տվողներին։ Եվ աղոթ քարեք, որ ձեր փաղճը լա զմըը չլինի, ոչ էլ շափատորը, որովհետեւ այն ժամանակը մեծ նեղություն կլeni։ Որ նոման աշխարհի սկզբիցը ոչ մի չէ ղավ, եւ ոչ էլ երբեք կլինի։ Եվ եթե այն օրերը չկարճացնվեին, ոչ մի մարդին չեր փրկվել, բայց ընտրվածների համար այն օրերը կկարճացվին։ Այն ժամանակ, եթե մեկն ասե ձես, «Ահա այստեղ է Քրիստոսը» կամ այնտեղ, չհավատակ, որովհետեւ սուտ Քրիստոսներ եւ սուտ մարգարեներ վեր կգենան եւ մեծ նշաններ եւ հրաշքներ կտան ոչ է որ եթե կարելի լիներ։ Ինtervastnerinel կը մոլորեսնեին։ Ահա արաչուց ասեցի ձեզ։ Արդ եթե ասեն ձեզ, ահա անապատումն է, դուրս չգնակ։ Ահա ներսի սենյակումն է, չհավատակ։ Որովհետև ինչպես կայծակը դուրս է գալիս արևերկից, եւ Երևում ոչ իւր արևմուտք, այնպես էլ կլինի մարդու worthun galustը։ Որովհետև որտեղ մերաս մարմինը լինի, այնտեղ կհավաքվին արձիվները։ Երբ շուտով այն նեղցան օրերից հետո արեգակը կխավարի եւ լուսինն իր լույսը չի տալ եւ աստղերը երկնքից վայր կընկնեն եւ երկնքի զորությունները կշարժվին եւ այն ժամանակ գերեւի մարթի ворթու նշանը երկնքումը եւ այն ժամանակ կործկան են երկրի բոլոր ազգերը եւ կտեսնեն մարթի ворթին գալիս երկնքի ամպերի վրա զորությունով եւ շատ փարքով եւ նա կուղարկեր հրեշտակները մեծազան փողով Եվ նրանք կժողովեն նրա անդրվածներին չորս հողմից, երկնքի ծայրերից ոչ միև նրա մյուս ծայրերը։ Թզենոսը սովորեցեիք առագը։ Երբ որ նրա ճղերն արդեն կակուղացել են եւ տերևը բուսել է, գիտեք որ մոտ է ամառը։ Այսպես էլ դուք, երբ որ այս ամենը տեսնեք, իմացեք որ մոտ է դռներինը։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, այս աշգը չի անցնիլ, ոչ է որ այս ամենը լինի։ Երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերս չեն անցնել։ Իսկ այն օրվա եւ ժամի համար ոչով չգիտե, ոչ չգիտ էլ երկնքի հրեշտակները, բայց միայն իմ հայրը։ Եվ ինչպես նոյի օրերին, այնպես գլինի եւ մարտի ворթու որ գալուստը, որովհետեւ ինչպես որ այն ջեր հեղեղից առաջ եղած օրերը, ուտում են եւ խմում են, կինեին առնում եւ մարտի են գնում, ինչեւ այն օրն, որ նոյը մտավ տապանը, եւ չգիտասին ինչքե որ ջերհեղեղին եկավ եւ ամենքը վեր առավ այնպես գլինի եւ մարթի որթու գալ ուստը այն ժամանակ երկու հոգի կլինեն արտումը մեկը կառնուի եւ մեկը կթողվի եւ երկու հոգի մի շաղացում կողան մեկը կառնուի եւ մեկը կթողվի արթ արթուն գացեք որ չգիտեք թե որ ժամում Ձեր Տերը կգա բայց այս իմանացեք որ եթե տանտերը գիտենար թե որ պահում կգա գողը Արթուն կգենար եւ թողչեր ցալ вориտ ունացակեն։ Սրա համար դուք ել պատրաստ կացեք, որ այն ժամին, որ դուք չեք կարծում, մարտի вориթին կգա։ Ուրեմն ով է այն հավատարիմ եւ իմաստուն цаռան, որի տերը նրան իշ цаռաների վրա դրավ, որ նրանց կերակուրը դա ժամանակին։ Երանի այն цаռային, որ նրա Տերը, երբ որ գա, նրան այնպես անելis գտնե։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ նրան իր ամեն ունեցածների վրա կդնե։ Բայց եթե այն չար цаռան իր սրտում ասէ՝ իմ տերը գալուշացնում է, նցեցել, եւ սկսէ իր ծառայեցին ծեծել եւ արփեցողների հետ ուտել եւ խմել, այն ծառայտերը միօր կգա, որ նա չի սпасում, եւ մի ժամ, որ նա չգիտե, եւ նրան միջից է կկտրէ, եւ նրա բաժինը կեղ ծավորների հետ կդնէ։ Այնտեղ կլինի լացը եւ ատամների կրճտելը։ Ավետարան ըստ Մատթեոսի գլուխ 25-ը։ Այն ժամանակ վկանմանի երկնքի արխայությունը 10 կույսերի, որ իրանց լապտերները վեր առան եւ դուրս եկան քեսային դিমավորելու։ Նրանցից 5-ը իմաստուն էին եւ 5-ը հիմար։ Այն հիմարները վեր առան իրանց լապտերները, բայց ձետ վեր չtoCharArray իրանց հետ։ Սակայն իմաստուններն իրանց ամաններումը ձետ վեր առան իրանց լապտերների հետ մեկտեղ։ եր, Եւ երբ որ քեսան ուշացավ, ամենքը թម្រեցան եւ քնեցին։ Եվ քես գişերին աղաղակ եցավ. Ահա փեսանց գալիse։ Դուրս եկեք ներան դիմավորելու։ Այն ժամանակ ամեն քույսերը վեր կացան եւ իրանց լապտերները պատրաստեցին։ Բայց հիմարներն ասացին իմաստուններին. «Տվեք մեզ ձեր յուղիցը, որովհետեւ մեր լապտերները հագչում են»։ Իմաստուններն էլ պատասխանեցին եւ ասեցին. «Մի գուցե մեզ եւ ձեզ բավական չլենի, բայց ավելի լավ գնացեք ծախողների մոտ եւ գնացեք ձեզ համար»։ Ի եւ երբ որ նրանք գնացին գնելու, փեսան եկավ, եւ պատրաստները նրա հետ հարսանիքը մտան եւ դուրն փակվեցավ։ Եւ հետո այն մյուս քույսերն ել եկան եւ ասեցին. «Տեր, տեր, ծած մեզ»։ Նա էր պատասխանեց եւ ասեց. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, ես չեմ ճանաչում ձեզ»։ «Արդ արթուն կացեք, որովհետեւ չգիտեք ոչ որը եւ ոչ ժամը, որ նրանում մարտի worth-ին կգա» որովհետև ինչպես մի մարդ որ օտար երկիրեր գնում, իջ ծառաներին կանչեց եւ իր ունեցածը նրանց հանձնեց եւ մեկին հինգ քան քար տվավ եւ մյուսին 2 եւ մյուսին 1 յուրաքանչյուրին իր կարողության չափ եւ շուտով գնաց եւ այն հինգ քան քար առնողը գնաց նրանցով բան արավ եւ ուրիշ հինգ քան քար էլ շահեց այնպես էլ նա որ երկուսն առավ ուրիշ երկուսն էլ շահեց իսկ այն մեկն առնողը գնաց Գետինը փորեց եւ իш ծիրոջ արծաթը թակծրեց։ Եւ շատ ժամանակից հետո գαλλισε այն цаռաների տերը եւ նրանցից հաշի վառնում։ Եւ այն 5 քանկար առնողը մոտ եկավ։ Ուրիշ 5 քանկար էլ առաջ բերավ եւ ասեց. Տեր, ինձ 5 քանկար տվիր։ Տես, ուրիշ 5 քանկար է շահեցի նրանց վրա։ Նրա տերն էլ ասեց նրան. Լավ, բարի եւ հավատարիմ цаռա։ Քիչ բաների վրա հավատարիմ էի։ Ես քեզ շատ բաների վրա կդնեմ։ Մտիք քո ծիրոջ ուրախությունը։ Եվ այն երկու քանկար առնողն էլ մոտ եկավ եւ ասեց. Տեր, ինձ երկու քանկար տվիր։ Տես, երկու ուրիշ քանկար էլ շահեցին նրանց վրա։ Նրա Տերը նրան ասեց. Լավ, բարի եւ հավատարիմ ճառա։ Քիչ բաների վրա հավատարիմ էր, ես քեզ շատ բաների վրա կդնեմ։ Մտիք քո ծիրոջ ուրախությունը։ Եվ այն մեծ քանկար առնողն էլ մոտ եկավ եւ ասեց. Տեր, ես ճանաչում եի քեզ, որ դու մի պինդ մարդ ես, հնձում ես ուր որ չսերմեցիր եւ հավակում ես ուր որ չփրրեցիր։ Եվ ախենալով գնացի թաքցրի քո քանկարը գետնի մեջ։ Ահա քոնը առ։ Նրա տերն էլ պատասխանեց եւ ասեց նրան. Չար եւ ծույլ ծառա, գիտեիր, որ ես հնձում եմ ուր որ չսերմեցի եւ հավակում եմ ուր որ չփրրեցի։ Ուրաման պետք էր, որ իմ արժաթ սեղանավորներին տայր, եւ ես կգայի տոկոսով կառնե իմը։ Արդ առեք դրանից քանքարը եւ տվեք 10 քանքարն ունեցողին, որովհետեւ ամեն ով որ ունի, նրան կտրվի եւ կավելանա։ Բայց նա, որ չունի, նրանից նայն ունեցածն էլ վեր կառնվի, եւ այն անպիտան ծառային հանեցեք դրսի խավարը։ Այնտեղ կլինի լացը եւ ատամների կրճտելը։ Եվ երբ որ մարտի 4-ին իր парկովը կգամ եւ ամեն սուրհրեշտակները նրա հետ այն ժամանակ կնստէ իր փառածաթորի վրա եւ ամեն ազգերը կժողովեն նրա առաջը եւ նա նրանց կбаժանէ իրարից ինչպես խովիվը բաժանում է ոչխարներին այծերիցը եւ ոչխարներն իր աչքողմին կկանգնեսնէ իսկ այծերը ձախ կողմին Այն ժամանակ Թակավորը կասեց իր աճ կողմիներին. Եկեք, ով իմ հոր օրնացները, շարանգեցեք աշխարհի սկզբից ձեզ համար պատրաստված Թակավորությունը, որովհետև սովեցի, եւ դուք տվիկ ինձ ուտել, ծարավեցի եւ խմեցիք ինձ։ Օտարեի, եւ ինձ ձեզ մոտ արակ, մերկեի եւ հագցրիք ինձ։ Հիվանդեի եւ ինձ աիցելեցիք, բանդի մեջեի եւ ինձ մոտ եկակ։ Այն ժամանակ արթաները կպատասխանեն նրան եւ կասեն. Տեր, երբ տեսանք քեսոված եւ կերակրեցինք, կամ ծարավ եւ խմեսրինք։ Երբ տեսանք քեսոտար մեզ եւ մեզմոտ առանք, կամ մերք եւ հագցրինք։ Երբ տեսանք քեսհիվանդ, կամ բանտի մեջ եւ եկանք քեսմոտ։ Թակավորն էլ կպատասխանէ եւ կասէ նրանց։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, որովհետեւ այսին փոքր եղբայրներից մեկին արիք, ինձ արիք։ Այժմանակ կասէ ցախ կողմիններին էլ։ Ինձանից դեն գնացեք օվանիցալներ հավիտենական կրակի մեջ որ պատրաստված է 사տանայի եւ նրա հրաշտակների համար որովհետեւ ես սովեցի եւ դուք չտվիկ ինձ ուտել ծարավեցի եւ ինձ չխմեսրիկ օտարեի եւ ինձ ձեզ մոտ ճարակ մերկ եւ ինձ չահացրիկ հիվանդ եւ բանդի մեջ եւ ինձ չայցելեցիկ այն ժամանակ նրանք էլ կպատասխանեն եւ կասեն դեր քեզ երբ տեսանք սոված Ծարավ, կամ цаրավ, կամ օտար, կամ մերկ, կամ հիվանդ, կամ բանդիմեջ, եւ քեզ ծառայություն չարինք։ Այն ժամանակ կպատասխանեն նրանց եւ կասեն. Ճշմարիտ ասում եմ ձեզ, որովհետեւ այս փոկերից մեկին չարիկ, ինձ էլ չարիկ։ Եւ սրանք կգնան հավիտենական տանջանքը, իսկ արդարները հավիտենական կյանքը։ Ավետարան ըստ Մատթեոսի գլուխ 26-րդ։ Եվ եղավ, երբ որ Հիսուսը այս, այս ամեն խոսքերը վերջացրեց, իր աշակերտներին ասեց. Գիտեք, որ երկու օրից հետո զատիկ կլինի, եւ մարտի որդին կմատնվի խարշվելու։ Այն ժամանակ քահանայապետները եւ դպիրները եւ ժողովրդի ծերերը ժողովեցան այն քահանայպետի սրահը, որի անունը Կահյապայ էր, եւ խորհուրդ արին, որ Հիսուսին բռնեն ներգությամբ եւ սպանեն, բայց ասում էին. այս տոնին ոչ որ ժողովրդի մեջ խղճողություն չլինի։ Եվ երբ որ Հիսուսը Բեթանիա էր, Սիմոն Բորոթիտանը նրա մոտ միկին եկավ, որ մի շիշ ծանրագին յուղ ուներ, եւ նրա գլխի վրա թափեց, երբ որ նա սեղանն ստաց էր։ Նրա աշակերտներն էլ տեսնելով նեղացան եւ ասեցին. «Ինչու եղավ այդ կորուստը, որովհետեւ կարող էր այդ յուղը շատի ծախվել եւ աղքատներին տրվել»։ Հիսուսն էլ իմանալով ասեց նրանց. Ինչու եք այդ կնոջը նեղություն տալիս, որտա մի բարի բան գործեցինz վրա, որովհետև աղքատներն ամեն ժամանակ ունիք ձեզ հետ, բայց ինձ միշտ ձեզ հետ ճունիկ։ Դա այդ յոգնի մարմնի վրա թափելով ի՞ն թաղվելու մասին արավ, բայց ճշմարիտ ասում եմ ձեզ, ուր որ էլ բոլոր աշխարհի մեջ այս ավետարանը քարոզվի, կխոսվի նա էլ, որ դա արավ դրա հիշատակի համար։ Այն ժամանակ 12-ից 1-ը որ հուդայիս կարիոստացի էր ասվում գնաց քահանայպետների մոտ եւ ասեց Ինչ եք կամենում ինստալ եւ ես ձեզ մատնեմ նրան եւ նրանք 30 արծաթ կշռածին տվին նրան եւ նա այնուհետեւ հարմար ժամանակ էր որոնում որ նրան մատնե եւ բաղարջակերած առաջին օրը աշակերտները հիսուսի մոտ եկան եւ ասացին նրան Որտեղ էս կամենում որ քեզ համար զատիկը պատրաստենք ուտելու նայել ասեց գնացեք քաղաքին Այսինքն՝ մոտ։ Եվ ասացէք նրան, Վարդապետն ասում է, «Իմ ժամանակը մոտ է։ Քեզ մոտ եմ անելու զատիկն իմ աշակերտների հետ»։ Եվ աշակերտներն առին ինչպէս Հիսուսը հրամայեց նրանց, եւ զատիկը պատրաստեցին։ Եվ երբ որ Իրիկուն եղավ, 12-ի հետ ցեղան նստեց, եւ նրանք უტելիս ասեց. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ ձեզանից մեկը կմատնե ինձ»։ Եվ նրանց ամեն մեկը շատ դրդմած սկսեցին նրան ասել։ Միթե ես եմ, Տեր։ Նա էլ պատասխանեց եւ ասեց. Նա, որ ինձ հետ իր ձերքս կավարակի մեջ մցրեց, նա կմատնե ինձ։ Իրաւի մարդի worth-ին կգնա, ինչպես նրա համար գրված է։ Բայց վայ այն մարդին, որի ձեռով մարդի worth-ին կմատնվի։ Լավ էր նրան, թե այն մարդը ծնված չլիներ։ Ուդան էլ նրա մատնողը պատասխանեց եւ ասեց. Միթե ես եմ, վարթապետ։ Նրան ասեց. Դու ասեցիր։ Եր նրանք դեռ ուտում էին, Հիսուսը հացն առավ եւ օրնելով կտրեց եւ աշակերտներին տվավ եւ ասեց. Առեք, գերեկ, այս էի մարմինը։ եւ բաժակն առավ, գո հացավ, նրանց տվավ եւ ասեց. Խմեցեք դրանից ամենքը, հետ, որովհետեւ այդ նորուղթի, որ է իմ արյունը նոր ուխտի, որ թափվում է շատերի համար իཐողություն մեղած։ Միայն ասում եմ ձեզ, Թեսու հետե որթի այս βέρկիսն էլ չեմ խմիլ, ինչեվ այն օրը, որ դրան ձես հետ նոր կխմեմ իմ հոր արխայության մեջ։ Եվ օրներ գելուց հետո դուրս ելան զիթենյան ծառը։ Այն ժամանակ Հիսուսը նրանց ասեց. «Դուք ամենք հետ այս դիշերկը գայթակղիք ինձանից, որովհետև գրված է. Ես հովիվ եկը զարկեմ եւ հոտի ոչխարները կծրվեն»։ Բայց իմ հարություն առնելուց հետո ձես անից առաջ կգնամ Գալիլեա։ Պետրոսը պատասխանեց եւ ասեց նրան, թե եւ ամենքը ցայտակըղեն քեզանից, ես երբեք չեմ ցայտակղել։ Հիսուսը նրան ասեց. Ճշմարիտ ասում եմ քեզ, այս դիշեր դեռ հավճ խոսած 3 անգամ կուրանաս ինձ։ Պետրոսը նրան ասեց. Եթե քեզ էլ մեռնելու ել լինեմ, չեմ ուրանալ քեզ, այնպես էլ բոլոր աշակերտներն էին ասում։ Այն ժամանակ Հիսուսը նրանց հետ միտեղ եկավ Անունը Գետսեմանի եւ ասեց աշակերտերին. Այտեղ նստեցեք, ոչ թե որ ես գնամ աղոթք անեմ այնտեղ։ եւ Պետրոսին եւ Զեբեդիայի երկու որդ կանսնել իր հետ առավ, սկսեց ծրտմել եւ վշտանալ։ Այն ժամանակ նրանց ասեց. Հոգիս մեռնելու չափ ծրտմած է։ Այստեղ մնացեք եւ ինձ հետ արթուն կացեք։ եւ մի քիչ առաջ գնալով իր երեսի վրա անկավ աղոթքեր անում եւ ասում. Իմ հայր, եթե կարելի է, թող այս բաժակն ինձ անցնի, սակայն ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու, եւ աշակերտների մոտ է գալիս եւ նրանց քնի մեջ է գտնում եւ ասում է Պետրոսին։ Այդտեղ մեկ ժամ չկարեցիք ինձ հետ արթուն կենալ։ Արթուն կացեք եւ աղոթք արեք, որ փորձության մեջ չմտնեք։ Հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Դարձյալ երկրորդ անգամ Հիսուսը գնաց։ Աղոթք toCharArray եւ ասեց։ Իմ հայր, եթե կարելի չէ որ այս բաժակն ինձ անից ածնի առանց իմ նրան խմելուս, քո կամքը լինի։ Եվ գալով նրանց դարձյալ քնի մեջ է գտնում, որով հետը նրանց աչքերը ցանրացել էին։ Նրանց թողեց դարձյալ գնաց եւ երրորդ անգամ աղոտ կարավ եւ միev նույն խոսքն ասեց։ Այն ժամանակ գալիս է իր աշակերտների մոտ եւ նրանց ասում. Այսուհետեւ քնեցեք եւ հանգստացեք, որ ահա հասել է ժամը։ Եվ մարտի 4-ին մատնվում է մեղավորների ձեռը։ Վեր կացեք գնանք։ Ահա հասավ ինձ մատնողը։ Եվ նա տակավին խոսում էր. «Ահա հուդան, այն 12-ից մեկը եկավ, եւ նրա հետ մեծ ամբողջ սրերով եւ ibirերով, քահանայապետների եւ ժողովրդի ծերերի կողմից։ Եվ նրան մատնողը նրանց նշան էր տվել եւ ասել. «Որին որ համբուրեմ, նա է։ Նրան բռնեցեք»։ Եվ շուտով Հիսուսի մոտ եկավ եւ ասեց. Բարև վարթապետ եւ համբուրես նրան։ Հիսուսն է լասես նրան. Ընկեր, ինչու համար եկար։ Եվ այն ժամանակ մոտ եկան Հիսուսին ձերք ցկեցին եւ բռնեցին նրան։ Եվ ահա Հիսուսի հետ լինողներից մեկը ձեռքը մեկնեց, իր սուրը հանեց եւ քահանայպետի ծառային ձարկելով ականջը կտրեց։ Այն ժամանակ Հիսուսը նրան ասեց. Սուրը տեղ դիր, որովհետեւ բոլոր սուր վերառնողները սրով պիտի կորչեն։ Կամ կարծում ես, թե չեմ կարող հիմա իմ հոր ն Ağաչել, որ հասցնեինս ավելի քան 12 գունթ հրեշտակներ։ Բայց ինչպես կկատարվի գրքերը, թե այսպես պետք է լինել։ Այն ժամին Հիսուսն այն ամբողջներին ասեց. «Ինչպես մի ավազակի վրասրերով եւ բիրերով դուրս եկաք ինձ բռնելու։ Ամեն օր Ձեզ մոտ նստում էի եւ տաճարում սովորեսնում էի, եւ չբռնեցիք ինձ։ Բայց այս ամենը եղավ, որ մարգարեների գրքերը կատարվեն»։ Անջամանակ բոլոր աշակերտները նրան թողեցին փախան։ Բայց նրանք Հիսուսին բrնեցին តարան կայա փահքահանայպետի մոտ, ուր որ դպիրները եւ ծերերը շողոված էին։ Պետրոսն էլ գնում էր նրա յետևից հերvants ոչ մինչեւ քահանայպետի սրահը, եւ ներս մտավ, ծառաների հետ նստեց վերջը տեսնելու։ Բայց քահանայպետները եւ ծերերը եւ բոլոր աթյանը Հիսուսի դեմ սուտ վկայություն էին որոնում, որ նրան սپانեն, բայց չգտան։ Եվ թեպետ շատ սուրբ վկաներ են եկել, բայց չգտան։ Վերջապես երկու սուրբ վկաներ առաջ եկան եւ ասեցին. Սա ասեց. Ես կարող եմ ասո տաճարը քանդել եւ երեք օր ու մշինել նրան։ Եվ քահանայապետը վեր կացավ նրան ասեց. Ոչինչ չես պատասխանում։ Դրանք ի՞նչ են վկայում քեզ դեմ։ Եվ Հիսուսը լուրեր կինում։ Եվ քահանայապետը պատասխանեց եւ ասեց նրան. Երթում եմ տալիս քեզ քենթանի աստովը, որ մեզ ասես, թե դու ես Քրիստոսը աստծո որդին։ Հիսուսն է նրան ասեց. «Դու ասացիր։ Սակայն ասում եմ ձեզ, որ հիմիկուց հետո կտեսնեք Մարտի որդին զորության աշկող մը նստած, եւ երկնքի ամպերի վրա գալիս։ Այն ժամանակ կահանաբեն իր ཐանդերձները պատարեց եւ ասեց, թե հայհոյեց։ Ինչ պետք է մեզ վկաներ։ Ահա հիմա դրա հայհոյանքը լսեցիք։ Ինչպես է Երևուն ձեզ։» Նրանք էլ պատասխանեցին եւ ասեցին. Մահապարտ է։ Այն ժամանակ թքեցին նրա երեսին եւ բռնցկով ծեցեցին նրան։ Ո՞մանկ էլ ապտակ տվին նրան ասելով. Մարկարիացիր մեզ Քրիստոս, ով երկե զարկողը։ Եւ Պետրոսը դուրսը նստած էր սրահումը, եւ մեկ աղախին եկավ նրա մոտ եւ ասեց. Դու էլ Գալիլեացի Հիսուսի հետ էիր։ Նա էլ բոլորի առաջին ուրացավ ասեց, եւ ասեց. Ես չեմ իմանում թե դու ի՞նչ ես ասում։ Եւ երբ որ նա դուրսը բակը գնաց, մի ուրիշը նրան տեսավ եւ այնտեղ լինողներին ասեց. Սա էլ էր Նազովրեցի Հիսուսի հետ: եւ նա դարձյալ ուրացավ երթումով, թե ես այն մարդին չեմ ճանաչում: եւ քիչ ժամանակից հետո այնտեղ կանգնողները եկան եւ Պետրոսին ասեցին. Ճշմարիտ դու ել նրանից ես, որովհետեւ քո խոսքերն էլ հայտնի են անուն քես: Այն ժամանակ նա սկսեց անիծել եւ երթเวล, թե այն մարդին չեմ ճանաչում եւ շուտով հավը խոսեց: Եվ Պետրոսը հիշեց Հիսուսի այն խոսքն, որ ասեց, թե հավը խոսելուց առաջ երեք անգամ կուրանաս ինձ, եւ դուրս գնաց դառնապես լացավ։ Ավետարանը ըստ Մատթեոսի գլուխ 27-րդ։ Եվ երբ որ առավոտ եղավ, բոլոր քահանայապետները եւ ժողովրդի ծերերը Հիսուսի դեմ խորհուրդ արին, որ սպանեն նրան, եւ նրան կապելով տարան եւ Պոնտացիպ իղատոս կուսակալին հանձնեցին։ Այժմանակ նրա մատնիչը հուդան տեսնելով որ դատապարտվեցավ զղճացած այն 30 արծաթյա յետ դարձրես քահանայպետներին եւ ծերերին եւ ասեց Ես մեխ կգործեցի on մեխ արյուն մատնելով նրանք էլ ասեցին մեզ ինչ դու դես եւ նա արծաթը գցեց տաճարի մեջ հերացավ եւ գնաց ինքն իրեն խեղտեց եւ քահանայպետներն որ արծաթն առան ասեցին արժան չէ դրան կանձանակի մեջ ընդունել որովհետև արյունի գին է եւ խորհուրդ արին եւ նրանով բրուտի արտատեղ նարան օտարականների գերեզմանատեղի համար նրա համար այն արտատեղը արյունի արդ կոչվեցավ ոչ միշտ այսօր այն ժամանակ կատարվել եսիա մարգարեի ձեռով ասվածը եւ 30 արծատնարան այն գնահատվացի գինը որ իսرائیլի worthineris woman գնահատել էին եւ նրան բրուտի արտին տվին ինչպես որ հրամայեց ինձ Տերը Եվ Հիսուսը կանգնեց Կուսակալի առաջը եւ Կուսակալը հարցրեց նրան եւ ասեց. Դու ես Հարիաների Թագավորը։ Հիսուսն էլ ասեց նրան. Դու ես ասում։ Եվ երբ քահանայպետներիցը եւ ծերերիցը անհաստանվում էր, ոչինչ չպատասխանեց։ Այն ժամանակ Պիղատոսը ասեց նրան. Ի՞նչ ես լսում, որ չափ բաներ են վկայում քեզ հակառակ։ Եվ նա նրան ոչ մեկ բանել չպատասխանեց, ինչեւ որ Կուսակալն էլ շատ զարմացավ։ Մայցով որություններ ուսակալին Տոնի ժամանակին մեկ կապված արྩակել ժողովրդի համար, որին որ ուզեին, եւ այն ժամանակ մի նշանավոր բանտարկյալ ունեին, Անունը Բարաբա։ բա. Իարդ երբ որ նրանք հավաքվեցան, պիրատոսը ասեց նրանց. Ո՞նեք ուզում որ ձեզ համար արྩակեմ, Բարաբային թե Հիսուսին, որ Քրիստոս է գոչվում։ Որովհետեւ դիտեր, որ նախանձով էին մատնել նրան։ Եւ երբ որ Նա ատյան նստած էր, Ներակինը մարտ ուղարկեց նրանց՝ ասեց. Այդ արթար մարտի հետ դու բան չունես, որովհետև շատ բաներ քաշեցի այսօր նրա պատճառովը։ Բայց քահանայպետները եւ ծերերը ժողովրդին համոզեցին, որ Բարաբային ուզեն, իսկ Հիսուսին կործնեն։ Եվ Կուսակալը պատասխանեց եւ ասեց նրանց. Այս երկուսից ո՞րն եք ուզում, որ արଷակեմ ձեզ համար։ Եվ նրանք ասեցին. Բարաբային։ Պիղատոսն ասեց նրանց. Ապա ինչ անեմ Հիսուսին, որ Քրիստոս է կոչվում։ Ամենքն ասացին. «Թող խաչվի» եւ គուսակալն ասեց. «Ապա ինչ չարբան է արել, բայց նրանք ել ավելի էին աղաղակում եւ ասում. «Խաչվի»։ Պիղատոսն ալ երբոր տեսավ, թե ոչինչ օգուտ չի անում, այլ ավելի խրովություն է լինում, ջուր առավ, ձեռքերը լվացող ըստ թե առաջին եւ ասեց. «Ես այդ արդարի արունից անմեղ եմ»։ Դուք տեսեք Բոլոր եվ բոլոր ժողովուրդը պատասխանեց եւ ասեց. «Դրա արյունը մեզ վրա եւ մեր ворքքած վրա»։ Այն ժամանակ նա բարապայն արྩակեց նրանց համար եւ Հիսուսին ծեցելուց հետո հանձնեց որ խաչվի։ Այն ժամանակ կուսակալի զինվորները Հիսուսին տարան պալատը եւ բոլոր զորագունդը հավաքեցին նրա վրա։ հա, Եվ նրան մերկացնելով նրա վրա հա մի կարմիր քղամիդ գցեցին եւ փշերից մի պսակ βολորեցին նրա գլխիններին։ Եւ նա աչ զերքին մի երեց։ Եւ նրա, նրա առաջը ծունը դնելով ծաղրեին անում եւ ասում. Ողջ լեր հрьяների թակավոր։ Եւ նրա վրա թքելով յեգեն առնում էին եւ նրա գլուխը զծում։ Եւ երբ որ ծաղըր արին նրան կարմիր խղամի դ դե նրանից հանեցին եւ նրան հակցրին իր հանդերձները եւ տարան նրան խաչելու։ Եւ երբ որ դուրս եկան մի քյուր ենացի մարդ գտան անունը Սիմոն։ Նրան պահակ բռնեցին որ նրան խաչը վեր առնեն։ Եւ երբ որ գողոթա աս្វածտերն եկան, որ գանգի տեղ ասել է, նրան լեղի հետ խառնած գինի տվին խմելու։ Եւ երբ որ ճաշակեց, չէր կամենում խմել։ Եւ նրան խաչը հանելով բաժանեցին նրա հանդերսները, վիճակ գցելով, որ կտարվի մարգարեի ձեռով աս្វածը, իմ հանդերսներն իրանց մեջ բաժանեցին եւ իմ պատմուճանի վրա վիճակ գցեցին։ Եւ նստած նրան պահում էին այնտեղ։ Եւ նրա հанցանքը գրված ծին նրա գլխիցը վեր։ Այս է Հիսուս, հրեից ཐակաւորը։ Այն ժամանակ նրա հետ երկու ավազակներ խաչվեցան, մեկը աճ կողմին եւ մյուսը ձախ կողմին։ Եւ անցնող դարձողները հայհոյում էին նրան, իրանց գլուխները շարժելով եւ ասում էին. Ո՞վ տաճարը քանդող եւ երեք օր ու մշինող, ազատիջ քես։ Եթե աստուորթի ես, իջիր խաչիցը։ Այնպես էլ քահանայ պետերն էին ցաղարանում դպիրների եւ ծերերի հետ եւ ասում. Ուրիշներին ազատեց, ինքն դրան չի կարողանում ազատել։ Թե որ իսرائیլի թակավորն է, իշն է հիմա խաչիցը եւ կհավատանք դրան։ Աստուն հուսացավ. Հիմա thorough կե դրան, եթե ուզում է դրան, որով հետեւ ասեց, թե Աստծո worth-ի եմ։ Մի եւ նույնն է լավազակները, որն իր հետ խաչված էին նախատում էին նրան։ Եվ ժամը 6-իցը խավար եղավ բոլոր երկրի վրա մինչև 9 ժամը։ Եվ ժամը 9-ի դեմ Հիսուսը մեծ ցայնով աղաղակեց եւ ասեց. Էլի, Էլի, լամա սաբակթանի։ Այսինքն՝ իմ աստված, իմ աստված, ինչու թողեցիր ինձ։ Այնտեղ կանգնածներից ոմանք էլ երբոր լսեցին, ասում էին թե եղեյային է կանչում դա։ Եվ շուտով նրանցից մեկը վազեց, մի սպունգ առավ քալցախով լցրեց, եղեգի վրա անցրեց եւ նրան տվավ, որ խմէ։ Եվ մյուսներն ասում էին, թողտեսնենք, թե Եղիան կգա դրան փրկի։ Հիսուսը դարձյալ մեծ զանով կանչեց եւ արթացեց հոգին։ Եվ ահա, ծաճարի վարակույրն երկու ճղվեցա վերևից ինչեվ ցածը, եւ երկիրը շարժվեց, եւ քարերը պատարվեցան, եւ գերեզմանները բացվեցան, եւ շատ սուրբ նջեցիալների մարմիները հարություն առան։ Եվ գերեզմաններից դուրս գալով նրա հարությունից հետո սուրբ խաղակը մտան, եւ շատերին երևացան բայց հարուերապետը եւ նրանք որ նրա հետ Հիսուսին փահում էին երբ որ երկրաշարժը իհան յեղածները տեսան շատ վախեցան եւ ասեցին ճշմարիտ որ սա սովորթի էր եւ այնտեղ շատ կանայք կային որ հերvants մտիկ էին տալիս որ գալիլայից Հիսուսի յետևից եկան նրան ծառայություն անելու սրանց միջում էր մարիամ մագդաղենացին եւ մարիամ հակոբի եւ հովսեի մայրը եւ զեբեդիայի որդ կանց մայրը Եւ երբ որ Իրիկոն եղավ Աริมաթեայից մի հարուստ մարդ եկավ Անունը Հովսեփ, որ ինքն էր աշակերտ եղած էր Հիսուսին։ Սա գնա Սպիրատոսի մոտ եւ Հիսուսի մարմինը խնդրեց։ Այն ժամանակ Պիղատոսը հրամայեց, որ մարմինը տրվի։ Եւ Հովսեփը մարմինն առնելով մաքուր կտավով պատանեց եւ դրավ իր նոր գերեզմանի մեջ, որ Վեմի մեջ փորել էր։ Եւ գերեզմանի դրանը մի մեծ քար ཐավալեց գնաց։ Եվ այնտեղ էր Մարիամ Մագդաղենացին եւ Մյուս Մարիամը գերեզմանի դիմաց նստած։ Եվ հետեւյալ օրը, որ ուրփاطից հետո է, քահանայապետները եւ փարիսեցիները հավաքվեցին Պիղատոսի մոտ եւ ասեցին. Տեր, հիշում ենք, որ այս մոլորեցուցիչը, դեր կենթանի, ասում էր 3 հորից հետո հարություն կառնեմ։ Ուրեմն հรามայր, որ ոչ մինչեւ երրորդ օրը գերեզմանը զգուշությունով ողան։ Մի քուցե աշակերտները գիշեր եկան, նրան գողանան։ Եվ ժողովրդին ասեն. Մերրլներիցը հարություն առավ, եւ հետին մոլորությունը Չարլենի քան թե առաջինը։ Պիգատոսնել ասեց նրանց. Ունիք պահապան զինվորներ, գնացեք, զգուշ պահեցեք, ինչպես գիտեք։ Նրանք էլ գնացին գերեզմանին պահպանություն արին, քարը կնքելով պահապան զինվորների հետ։ Ավ Ավետարան ըստ Մատթեոսի գլուխ 28-ը։ Եվ շափատի եկուն, որ միա շափատ էր լուսանում, Մարիամ Մագդաղենացին եկավ եւ մյուս Մարիամը գերզմանը տեսնելու։ Եվ ահա մեծ շարժ եղավ, որով հետեւ տիրոջ հրեշտակը երկնքից իջավ գնաց։ Դռниц նայն քարը հերրուտ հավալեց եւ նրա վրա նստեց։ Եվ նրա, նրա կերպարանքը փայլակի պես էր, եւ նրա հագուստը ձյունի պես սպիտակ։ Եվ նրա ահիցը պահապանները շփոթվեցին եւ մռելին նման եղան։ Եվ հրեշտակը պատասխանեց եւ այն կանանցն ասեց. Մի վախենաք դուք, գիտեմ, որ խաչված Հիսուսին եք որոնում։ Այստեղ չէ, որովհետեւ հարություն առավ, ինչպես ասեց։ Եկեք տեսեք այնտեղը, ուրտերը բարկաց էր, եւ շուտով գնացեք նրան աշակերտներին ասեցեք, թե հարություն առավ մեռելներիցը։ Եվ ահա նա Ձեզանից առաջ Գալիլեա կգնա։ Այնտեղ նրան կտեսնեք։ Ահա ասեցի ձեզ։ Եվ նրանք շուտով գերեզմանից դուրս եկան վախով եւ մեծ ուրախությամբ եւ վազում էին նրաշակերտներին պատմելու։ Եվ երբ որ գնում էին, որ նրաշակերտներին պատմեն, ահա Հիսուսը պատահեց նրանց եւ ասեց. «Ողջույն ձեզ»։ Եվ նրանք մոտ եկան, նրա word-ները բռնեցին եւ նրան երկրպագություն արին։ Այն ժամանակ Հիսուսը նրանց ասեց. «Մի վախենակ, գնացեք իմ եղբայրներին ասեցեք, որ գնան Գալիլեա եւ այնտեղ կտեսնեն ինձ»։ Եվ երբ որ նրանք գնացին, ահա պահապան զինվորներից ոմանք եկան քաղաքը եւ պատմեցին քահանայպետերին բոլոր եղածները։ Եվ նրանք ծերերի հետ հավաքված խորհուրդ արին եւ շատ փող տվեն զինվորներին եւ ասեցին. ասացեք, թե նրա աշակերտները գիշերը եկան գողացան նրան, երբ որ մենք քնած էինք։ Եվ եթե այդ լուրը ցուսակալին հասնե, մենք կհամոզենք նրան եւ ձեզ անհոգ կանենք։ Եվ նրանք փողն առնելով այնպես արին, ինչպես սուրեսրված էին։ Իեհովս բանը հրճակվեցավ հರ್ಯաների մեջ ոչ միայն այսօր։ Բայց 11 աշակերտները գնացին Գալիլեա այն սարը, որ Հիսուսը նրանց հրամայել էր։ Եվ երբ որ նրանտեսան, երկրպագություն նարին նրան, բայց ոմանք երկ մտեցին։ Եվ Հիսուսը մոտ գալով նրանց հետ խոսեց եւ ասեց. Ամեն իշխանություն ինձ տրվել է վերքնքումն եւ երկրում երկրումս։ Ուրեմն գնացեք բոլոր ազգեր աշակերտեցեք նրանց մկրտելով հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու անունովը նրանց սովորեցնելով որ ամեն ինչ որ ձեզ պատվիրեցի պահեն եւ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչեւ աշխարի վերջը ամեն